Իրականում ես էի Սերժ Սարգսյանի բնական դաշնակիցը։ Արարատ հուպտու Հայրիկյանն ասեց, բայց դու գնալու ես պատերազմում միս դառնաս էլի։ Հիմա ես չգիտեմ, կարող եմ մի օր նորից վերադառնամ ազգանյականությամբ։ Գրանտակերներ, դրսից փողով գնում եք, Հայաստանը ծախում եք, երկար ժամանակ գիշերը քնից արթնանում էի, որ իբր ֆուտբոլիստ եմ։ 62-ում եմ եղել, դա շատ չէ։ 18%-ի ժամը չեն անցնի։ Դրա դիմաց մեր առաջ դնելու են ադրբեջանցիների վերադարձ։ Մենք էլ թողել ենք, որ գազը գնա Նախիջևան։ Բարի երեկո։ Այսօր կփորձենք լինել առանց ֆիլտրի եւ ստանալ կարևոր եւ անկեղծ պատասխաններ լրագրող Անի կենտրոնի ղեկավար Թաթուլ Հակոբյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հակոբյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Պարոն Հակոբյան, մեր հաղորդումը բաղկացած է 3 հատվածից, անցյալից, ներկայից եւ նախասիրություններից։ Դուք շատ ակտիվ եք, պարոն Հակոբյան, դուք այն լրագրողներից եք, ում ասածը շատ ժամանակ շատ բան է փոխում։ Եկեք գանք հենց լրագրության ընտրությունից։ Ինչպես եղավ, դուք ծնվել եւ մեծացել եք Տավուշի մարզի Դովեղ գյուղում, այս պահին էլ այդտեղ ապրում եք։ Ինչպես եղավ, որ ընտրեցիք հենց լրագրողի մասնագիտությունը, էլի։ Պատահական է եղել։ Ես փոքր տարիքից սիրահարված էի ֆուտբոլին, մեծ ֆուտբոլին եւ իմ հիշողության մեջ մնացել է փոքր ժամանակ, երբ որ գյուղի երեխա բարձրանում էի մի հատ ծառին ու ֆուտբոլային հաղորդում էի մեկնաբանում։ Այն ժամանակ արդեն Սուրեն Բաղդասարյանի ձայնը կար, ֆուտբոլային ձայնը, բոլոր թիմերին գիտեի ազգանուններով, դե սովետական միություններ դեռ եւ շատ ոգևորված պատմում էի եւ ես չէի պատկերացնում իմ կյանքը առանց ֆուտբոլի եւ ես մտածում էի, որ բացի ֆուտբոլից ես չեմ կարող ուրիշ բան անել եւ իրավամբ ես շատ լավ էի սովորում դպրոցում եւ իմ մանկությունը անկեղծորեն անցել է դպրոցում գիրք կարդալով եւ ֆուտբոլի դաշտում։ Շատ դեպքերում մի քիչ հակասական է հնչում, որովհետեւ ֆուտբոլիստները սովորաբար ցավոք եմ ասում, ոչ բոլորը իհարկե, մենք ունենք Մխիթարյանին նման մարդ, որը գրքասեր մարդ է, բայց հիմնականում գրքից հեռու բան։ Բայց ես շատ լավ էի սովորում եւ նաեւ ֆուտբոլի համար ուղղակի խելագարվում էի ես։ Բայց 20 տարեկանում ես արդեն պրոֆեսիոնալ խաղում էի, Նոյեմբերյանի թիմում էի խաղում, որը բավականին հաջողություններ գրանցեց, Հայաստանի առաջնության բարձրագույն լիգա խաղաց, բայց ես 90 թվականին մենք մեկնել էինք Ուկրաինա, Ղրիմ, հիմա Ղրիմը Ուկրաինա չի, հետաքրքիր է, չէ՞ պատմությունը։ Սակի քաղաքը եւ այնտեղ մարզումներ անցկացրեցինք եւ 2-3 ընկերական խաղ անցկացրեցինք եւ ես փոքր մարմնով տարիքով էի փոքր մարմնով եւ ինձ ջարդեցին եւ վերադարձին ես հասկացա, որ իմ ֆիզիկական տվյալները թույլ չեն տալու, որ ես ֆուտբոլում հաջողությունների հասնեմ։ Վնասվածքեր ստացաք, այսինքն։ Չէ, վնասված չստացա, զուտ զգացի, որ բան են ուկրաինացիները հաղթանդամ բան եւ ես շատ տխրությամբ, բայց մտածեցի, որ ես չեմ կարա ու ես արդեն այնքան էր ուղեղս աշխատում, գիտեք 20 տարեկանը այդքան էլ հասուն տարիք չի, էլի, փոքր տարիք է, բայց այնքան ուղեղս այնքան աշխատեց, որ ես ֆուտբոլով չշարունակեմ, որպեսզի որոշում փոխեմ եւ նաեւ այնպես չլինի, որ ես աշխարհից դժգոհ լինեմ, էլի ասեմ, ես ինչ անարդար աշխարհ է, ես լավ ֆուտբոլիստ կարայի դառնայի, իմ ճանապարհը փակեցի եւ ես հորս ասացի, հայրս շատ դեմ էր, որ ես ֆուտբոլ, որտեվ ես դա էի սովորում, ինքն ուզում էր, որ ես համալսարան գնամ, ոչ թե ֆիզկուլտ ինստիտուտ գնամ, համալսարան գնամ, որպեսզի լավ մարդ դառնամ, գյուղում չապրեմ, գյուղի ցեխերից դուրս գամ։ Ու ես վերադարձից հետո հորս ասացի, որ ես որոշումս փոխել եմ եւ ես ուզում եմ ընդունվել Երևանի պետական համալսարանի բանասիրական ֆակուլտետի ժուրնալիստիկա բաժինը, որովհետև ես ֆուտբոլիստ չեմ կարող դառնալ, բայց ես պետք է դառնամ ֆուտբոլային մեկնաբան։ Առանց ֆուտբոլի ես չեմ կարող ապրել։ Լրագրությունը իմ գալը եղել է ֆուտբոլով։ Ֆուտբոլով է եղել։ Թեև ասեմ նաև, որ ես շատ էի թերթեր կարդում, ամեն օր գրեթե գյուղից ոտքով գնում էի Նոյեմբերյան, այնտեղ մի կրպակ կար, կրպակից իմ գնաց թերթերն էին Սովետский спорт, ֆիզկուլտուրնիկ, Իզվեստիա եւ էլի թերթեր էի գնում ու շատ էի կարդում։
Եվ շատերը զարմանում էին, մի քիչ էլ նաև մատով էին ցույց տալի, ասում են երեխեն եկել է թերթեր առնում, այդքան շատ թերթեր առնում, ու շատ էի կարդում, միջազգային հարաբերություններից էի որոշ բաներ հասկանում, դե այն ժամանակ աշխարհը փակ էր, պրոպագանդական, թերթերից պետք է մենակ հա, թերթերից ու միայն Իզվեստիայից ու Պրավդայից դուք պատկերացնում եք ինչքան սահմանափակ եւ նախապաշարմունքներ ունեինք Ամերիկայի մասին, հետո որ ես Ամերիկան նվաճեցի, որտեղ Ամերիկան ես 44 նահանգում եմ եղել եւ իմ սիրելի երկրներից է, ես հասկացա թե ինչ վատ բան է պրոպագանդա, սարսափելի վատ բան է։ Մի խոսքով վերադառնալով ես այդ տարին ընդունվեցի համալսարան շատ բարձր միավորներով, դա հորս համար երջանկություն էր իհարկե։ Ես էլ էի ուրախ, թեև երկար ժամանակ գիշերը քնից արթնանում էի, որ իբր ֆուտբոլիստ եմ եղել ու ինչ-որ անհաջողություն, շատ հետաքրքիր էր տարիները։ Պարոն Հակոբյան, երբ ընդունվեցիք խորհրդային միություններ, ավարտեցիք անկախ Հայաստաններ, դա եւս ազդեցություն ունեցավ, որ դուք փոխեցիք, որ արդեն սպորտային մեկնաբան չեք դառնալ։ Ես շատ շուտ որոշեցի, որ սպորտային մեկնաբան չեմ դառնալու, որտեղ սովետական միությունը փլուզվեց, ես 90 թվականին եմ ընդունել, 95-ին ավարտել, եւ այդ ժամանակ հիմա անվանվում է մութ ցուրտ տարիներ, բայց հիմա հետահայաց ես դա համարում եմ երջանիկ տարիներ, ցուրտ, բայց ջերմ տարիներ եմ դա համարում։ Եվ ես շատ կարճ ժամանակամիջոցում հասկացա, որ այդ բան չկա, ֆուտբոլ չկա Հայաստանում, որովհետև նորանկախ երկիր էր, բան առաջնություն էր, իսկ ես ավելին էի ուզում, ես ուզում էի լավ խաղեր մեկնաբանեի, եւ ես մտա արդեն քաղաքական լրագրության մեջ, եւ այդպես է եղել իմ մուտք մտնելը կոնֆլիկտներ, Ղարաբաղյան հակամարտություն, հետո Կովկասյան հակամարտություններ։ Հիմա կամ այդ հաջորդ հարցն էլի, պարոն Հակոբյան, էլի դրան է վերաբերվում։ Օրինակ, երբ որ ես կարդում էի ձեր անցած ուղին, նենց հետաքրքիր էր, այսինքն տարբեր գծերով եկել եք։ Օրինակ, ԱԻՄ-ի Հայրիկյանի ազատության թերթից շատ պատահական են գնացել, գիտեք հիմա դուք մի հարց եք ինձ տալի, որ առաջին անգամ պիտի պատասխանեմ։ Նու մենակ դրան չի վերաբերում, օրինակ այդ ուղին որ նայում եմ, օրինակ ազատության թերթ, ազդակ, ազգ, հետո գալիս ենք հանրային ռադիո։ Այնքան տարբեր է եղել։ Գիտեք ինչու եմ Հայրիկյանի թերթում աշխատել 91 թե 92 թվականներ ցուրտ ծմեր էր, սառը, արդեն այդ տարիներն էր, Պարոն Հայրիկյանը ցույց էր անում, եւ ես այդ ցույցին էի գնացել, ուսանող 20-21 տարեկան, եւ այդ ցույցի ժամանակ ես մոտեցա Պարոն Հայրիկյանի մարդկանցից մեկին, ասեցի ես էլ եմ ուզում գնալ պատերազմ, ու Պարոն Հայրիկյանն ասեց, բայց դու գնալու ես պատերազմում միս դառնաս, էլի, դու ինչ ես ուզում գնաս, հարցրեց որտեղ ես ով ինչ ասի համալսարանում, ասեց դե վաղը դեղատան մոտ հրապարակի դեղատան փողոցը, այդտեղ մենք գրասենյակ ունենք, այդտեղ արի, մենք անկախություն թերթ ունենք, արի այդտեղ, հաջորդ օրը գնացի եւ ինձ ընդունեցին աշխատանքի։ Հա, պատմեմ Պարոն Հայրիկյանն է։ Այո, կոպիտ ասած մեկենաս է եղել, այո, Պարոն Հայրիկյան առաջին անգամ քիչ թե շատ պրոֆեսիոնալ թերթում Պարոն Հայրիկյանի այդ անկախություն թերթում է եղնում, որը խիստ ընդդիմադիր էր Լևոն։ Ինքը լավ ժողովրդականություն էր վայելել։ Այո, այդ ժամանակ ինքը իհարկե, ինքը բավականին բարձր ռեյտինգ ուներ, այո, սիրված էր որոշակի շրջանակներում, բայց դե իհարկե Լևոն Տեր-Պետրոսյանը ամենամեծ հեղինակությունն ուներ։ Դրանից հետո այո, տարբեր թերթերում եմ աշխատել եմ Դաշնակցության երկրում, Ռամկավարների ազգում, Հանրային ռադիոյում, ազդակին եմ երկար ժամանակ շատ թղթակցել 10 տարի, Armenian Reporter-ին, Ալիք մեդիային, շատ տեղ, ամենաերկարը Civilnet-ում եմ իհարկե։ Այո, Civilnet-ում եմ աշխատել։ Ես ուզում եմ ասել, ձեզ այդ բոլոր տեղերում ի՞նչն է միավորը, պարոն Հակոբյան։ Լրագրությունը, լուրը։ Ես փորձել եմ, գիտեք, ես չեմ ուզում ձևանալ, որ ես լրագրության աշխատանքի ընթացքում սխալներ թույլ չեմ տվել, սխալ տեղեկատվություններ չեմ տարածել եմ չգիտակցելով, այսինքն ոչ թե հատուկ fake news, բոլորս, հատկապես օրաթերթում օրվա աշխատող, դու չես կարող մի օրվա մեջ ամեն ինչ ճշտես, հաստատ սխալները, եւ ես ասում եմ, ես երբեմն ամաչում եմ
հոդվածներ, ռեպորտաժներ կա կարդալ, ես ասում եմ, լավ, ո՞նց եմ ես այսպես գրել, ո՞նց կարելի է այսքան պրիմիտիվ գրել, բայց այդպես է, գիտեք, ամեն տարիքում դու, երբ որ անցյալի ես նայում, դու մտածում ես, որ դու ավելի լավը կլինեիր, բայց դա է։ Ուզում եմ ասել, ինձ տարել է հիմնականում լրագրող լինելը։ Ես երբեք կուսակցական չեմ եղել, չեմ էլ լինելու, որևէ կուսակցության չեմ հարել։ Իհարկե, մենք բոլորս մետ ենք ինչ-որ բանի, ՀՅԴ մետ, Լևոնը մետ, իհարկե, եւ հատկապես լրագրողներից կարծիք ունենք, ուրիշ բան է մենք կարողանում ենք այդ կարծիքը պահել մեզ, թե մեզ դա խանգարում է։ Ցավոք ես կարծում եմ մեզ դա խանգարում է, ինձ էլ է շատ խանգարել։ Իմ նախասիրությունները ցավոք այո ինձ խանգարել է։ Գիտեք հիմա էլ է խանգարում ինձ։ Ես երբեմն զգում եմ, որ չափից ավելի կոշտ եմ քննադատում Հայաստանի գործող իշխանություններին։ Այդ մասով մի հատ բան ասեմ, էլի, մեջբերում անեմ, այսինքն պարոն Հակոբյան, դուք ասում հարցազրույցներից մեկում վերջերս չեմ կարող ասեմ, այս վերջի շրջանում ավելի վաղ ասել եք, իմ գիտակցական կյանքը սկսվել է ազգայնականությունից եւ մաքսիմալիզմից ու 30 տարիների ընթացքում ինձ բերել է եւ հացրել է լիբերալիզմ եւ քո չափը ճանաչել։ Շատ հետաքրքիր միտք է, ինձ թվում է շարքային հային բնորոշ միտք է, աճից ձախ կամ ձախից աճ լոգիկայով, հիմա մեկը եղել է լիբերալ դարձել է ազգայնական, մեկը ազգայնական է եղել դարձել է լիբերալ։ Սրա բանաձևը ո՞րն է, պարոն Հակոբյան։ Նայեք, ես ձևավորվել եմ գիտակցական իմ կյանքում այն ժամանակահատվածում, երբ որ սովետական միությունը, այսպես ասած, իր վերելքի շրջանում էր, երբ որ արդեն որոշ բաներ կար ուտելու, որոշ ազատություններ, հայկական ազգայնական զարթոնք, մեծ Հայաստան, ցեղասպանություն, գիտեք, այդ բանը շատ ուժեղ է ազդել, եւ ես դες մի հատ ուրիշ բան ասեմ, ապշելու բաներ, երբ որ երեխա ժամանակ ես փորձում եի Երևանի Արարատի խաղերը գալ եւ նայել, գնացքով նստում էի դպրոցական ժամանակվանից այրում կայարանից գալիս էի Երևան, երեկոյան խաղը դիտում էի եւ նորից գնացքով վերադառնում էի ու ես հիշում եմ Արարատ մարզադաշտում, որը նայում էր դեպի Արարատ սարը, եւ երբ որ Արարատը հաղթում էր, ես այդ հաղթանակի մեջ տեսնում էի հայ ժողովրդի ազգայնականությունը, զարթոնքը, պահանջատիրությունը, կորցրած հայրենիքը, շատ հետաքրքիր զգացողություն էր։ Նույնիսկ սպորտային միջոցառման ժամանակ։ Այո։ Եվ ես նաև հիշում եմ ժամանակ կար, երբ որ ֆուտբոլասերները մոտավորապես հավաքվում էին այդ բանի մոտ, ուրեմն Մատենադարանի մոտ եւ Արարատ հուպտու վանկարկումներով հասնում էին ամբողջ պրոսպեկտն էին ասում, այն ժամանակ Լենինի հրապարակը, հետաքրքիր է, չէ՞, Լենինի հրապարակ, Մաշտոցի պողոտան եւ դրանից եւ մի քիչ ես վախ ունեի, որտեղ դրա մեջ մի տեսակ չէ, ես զգում եի, որ դա լավ բան է, բայց նաև դրա մեջ ագրեսիա է տեսնում։ Ապրնոկում կարող է լինել։ Ահա, մտածում եի, որ սա վտանգավոր ինչ-որ բան է, էլի։ Դե երեխա ժամանակ այդպես էր իմ պատկերացումը, բայց դա իմ վրա շատ ուժեղ էր ազդում, շատ տպավորիչ էր, դրական իմաստով եմ ասում։ Եվ այդ շրջանում կարդում ես Հայաստանի պատմությունը, որը շատ դեպքերում իհարկե կեղծված է, եւ ցավոք մենք մեր պատմությունը սարսափելի կեղծել ենք, սարսափելի։ Բայց մենք ենք կեղծել, թե մեր տեղն են կեղծել։ Այդ ոնց մեկնաբան։ Չէ, եւ շատ դեպքերում ես համաձայն չեմ, որ ասենք Մոսկվայից են ասել դուք կեղծել, չէ։ Բաներ կա, որ մենք ենք կեղծել։ Հիմա էլ մենք չեն ասում, հիմա մեր այսօր էլ ենք մեր երեկվա պատմությունը կեղծում։ Եւ այդ ֆոնով ես դա մեծացած։ Հետո դրան գալիս ավելանում է Ղարաբաղյան հաղթանակ, դուք պատկերացնում եք։ Ու այդ պայմաններում աճում է, աճում է ազգայնական, հասկանում եք, աճում է ազգայնականը։ Եվ ժամանակի ընթացքում, բայց ես իրավամբ շատ փոխվեցի։ Եվ ես իրոք ազգայնականությունից հասա, չեմ ուզում ասել վայրի լիբերալիզմի, բայց լիբերալության մեջ ես տեսնում եմ արդարություն։ Իսկ սոցիալիզմի մեջ ես տեսնում եմ հայրենասիրության քողի տակ փող աշխատելու մոլուցք։
այդ բաները ես անցա այդ ճանապարհը։ Մուտացիա էլի, ինչ որ։ Այո, հիմա ես չգիտեմ, կարող եմ մի օր նորից վերադառնամ ազգայնականության, գրեթե բացառում եմ, բայց չեմ ուզում բացառել, որտեղ մտածող մարդուն բնորոշ բան է քո կյանքի ընթացքում փոխվելը, բայց անդադար փոխվելը չէ, էլի քաղաքական իմաստով փոխվելը չէ, որտեղ քաղաքական գործիչներ կան, որ ամեն տարի մի տեսակետ են հայտնում։ Իմ դեպքում հավատացեք, դա ես ուղղակի գիտակցական հասել եմ այսօրվա։ Եկեք գանք բանաձևին, էլի, պարոն Հակոբյան, նայեք, այդ շրջանից հետո, այդ շրջանից հետո թողնենք մի կողմ, դուք ամենաակտիվ լուսաբանողն եք, եթե չասեմ ամենագիտակներից մեկը, ով գիտի Ղարաբաղյան հարցը, ով ուսումնասիրել է, մինչև օրս ուսումնասիրում է, եւ ինչը եղավ պատճառը, որ դուք գնացիք ոնց ասեմ, այդ բալանսավորված մոտեցման է, էլի, որ թողեցիք այդ ազգայնական լոգիկան եւ բնույթը եւ գնացիք դեպի այդ հավասարակշռ լիբերալ։ Երբ որ Արցախ էի գնում, երբ որ գնում էի ազատագրված, վերահսկելի, գրավյալ, հիմա կորուսյալ, ինչ անուն ուզում եք տվել, բացարձակ էական չի դա հիմա։ Եվ հարյուրավոր կիլոմետրերով գնում էի, տեսնում էի ավերակներ, տեսնում էի ավերակներում դժբախտ, կոտրված ճակատագրեր, գյումրեցիներ, վանաձորցիներ, մեծ ընտանիքներ, պարտքերի տակ, որոնք տարել են այնտեղ թողել են, ավերակների քաղաք բան, ու կոնտրաստը քարոզչությունը, որ մենք հզոր ենք, մենք պետք է ամեն ինչ պահենք, եւ այդ ժամանակվանից իմ մեջ վախ մտավ, որ մենք այս ամենի պահողը չենք, մենք չենք կարող դա պահենք։ Ոչ թե ես չէի ուզում, որ դա պահենք, չէ, ես ուզում էի պահի, որպես սովորական ազգայնական, ես դա ուզում էի, բայց տեսնում էի, որ բոլորը ուզում են դա մենք ունենանք, բայց իրանք չլինեն այդտեղ ապրող։ Ավերակների բնակիչը իրենք չլինեն։ Կգտնենք մեկին, Հա, իրենք ապրեն Երևանում, Փարիզում, Գլենդեյլում, Սիդնեյում, չգիտեմ, Վանաձորում, ամեն օր առավոտյան ելնեն, իրենց սուրճը խմեն, երազեն մեծ Հայաստանի մասին, բայց իրենք չլինեն։ Իմ մեջ վախ մտավ եւ երբ որ սկսեցի դրանից զուգահեռ կարդալ առաջին հանրապետության պատմությունը էջ առեջ, ես շատ վախեցա մեր պատմությունից։ Եվ ես այն քիչ մարդկանցից եմ, որ նույնիսկ ինձ ժամանակին ասում էին լավ, այդքան ոնց կարելի է այդքան գրել, որ Կարսի անկման մասին։ Ինչ Կարսի անկում։ Դուք չեք պատկերացնի ես ինչքան եմ գրել Կարսի մասին, թե ինչպես մենք, ընդ որում գրել եմ միջև պատերազմը։ Իմ մոտ շատ մեծ վախ կար, եւ ես ամեն անգամ ես զգում եի, որ ժամանակը աշխատում է Հայաստանի դեմ, Հայաստանի օգտին չի աշխատում, ու ես միշտ մտածում էի, ոչ թե մտածում էի, ես Հայաստանի ճանապարհներին ես անդադար իմ հետ կռվի մեջ էի, ասում էի, որն է ճիշտը, մենք պետք է հողերը տանք, թե չտանք, ու ես նույնիսկ վախենում էի, եթե ես գրեմ, որ հողերը տանք, բա որ մենք նենց ստացվի, որ իրոք հողերը չտանք, ու ապագա սերունդները կարդան, որ իմ նման ադրբեջանասեր մեկը կամ թրքասեր մեկը նման սարսափելի բաներ է գրել, այդ վախը իմ մեջ կարից բաներ անում, բայց տարիներին անդադար ինչքան տարիները գնում էին, ես անդադար մտածում էի, չէ, պետք է գնալ ցավալի փոխզիջումների եւ արժանապատիվ լուծումների, բանակցված լուծումների, ես բացահայտ ասում էի 6.5 պիտի տանք, Արցախի կարգավիճակը այո պետք է թողենք անորոշ, բայց ոչ Ադրբեջանի կազմում, այս պահին գոնե։ Ու ես մտածում էի, որ դա հնարավոր է, բայց ինչքան առաջ էին գնում, այնքան անհնար էր դառնում։ Ես դες ասեմ ավելի սարսափելի։ Ժամանակը ինչքան անցնում էր, այնքան կարծրանում էր այդ։ Հա, բացի այդ, մի սարսափելի ուրիշ բան ասեմ։ Նոյեմբերի 10-ի հայտարարությունից հետո 2020 թվականի ես գիտեք 2023-ի Արցախի հայաթափումը չասեմ ծանր չեմ տարել, բայց ես պատրաստ էի դրան, ես գիտեի, որ վերջը դա էր, որտեղ նոյեմբերի 10-ի հայտարարությանը հաջորդած Հայաստանի գործող իշխանությունների եւ ընդդիմության եւ մեր հավաքական մտածողությունը դրան էր տանում։ Նկատի ունեք, որ առաջին հանրապետությունը ուսումնասիրել եք, համեմատում եք այդ տեքստը։ Բացի դա, գործող իշխանություններն ասում էին անջատում հանուն փրկության։ Այսինքն իմ համար պարզ էր, որ
այդ պահի խնդիրը ինչ անջատում հանուն փրկության։ Մի խնդիր պետքա դրվեր Արցախայությանը պահել իրենց տներում։ Կարող ենք թե չենք կարող։ Այսինքն ճանաչել տարածքային ամբողջականությունը ինչ որ ասվում է։ Իհարկե։ Ես այդ ժամանակ ես չեմ ասում ուշացած էր ճանաչումը։ Իհարկե։ Այո, միանշանակ։ Իշխանությունը ուշ ճանաչեց։ Իհարկե, ճանաչեց այն ժամանակ, երբ որ արդեն մենք ամեն ինչ կորցնում էինք, կորցրել ենք։ Այո։ Ես համարում եմ, բայց այդ շրջանում էլ ունեինք հետաքրքիր հատված, պարոն Հակոբյան, երբ որ օրինակ էլի հրապարակումներ եղան, որ կանչում էին Սոֆիա, Բրատիսլավա։ Դա ավելի ուշ էր, ես նկատի ունեմ այն ժամանակահատվածը, երբ որ գիտեք մեզ մոլորեցրեց որ ռուս խաղաղապահները մտել են եւ մեզ թվաց որ սա վերջն է բայց այդ էլ մի մեծ մոլորություն էր որովհետեւ հենց առաջին հանրապետության ժամանակ եւ 15 թվականից հետո են ռուսները առնվազն 2 անգամ թողել հեռացել դրա վախն էլ ես ունեի ես կարծում եմ որ ես չեմ ասում որ հաստատ հնարավոր էր բայց նոյեմբերի 10-ի հայտարարությունից հետո հայության թիվ 1 նպատակը պետք է լիներ Արցախայությանը պահել իր տոհմիկ հայրենիքում Ադրբեջանի սահմաններում դա շատ բարդ էր ասել այդ հիմա է այսքան հեշտ ասել դուք տեսնում եք ինչ բառապաշար է օգտագործվում շատ հաճախ իրականությունից կտրված նա օրինակ որ դուք ասում եք պահենք հայրենիքում երբ որ երկրորդ հարցն են տալիս օրինակ ասում են ինչպես ով կմնա կամ ինչ պատասխանես օրինակ այդ մարդուն օրինակ պարոն Հակոբյան դե գիտեք ես մտածում եմ որ դիվանագիտության ընդհանուր պիտի պատասխանեմ դիվանագիտության հիմքում չի կարելի դնել երազանքը երբ որ դրեցիր դու երազանքը կամ դա կարող ենք անվանել հայդատը դու քո երկիրն ու պետությունը քո ժողովրդին տանում ես արկածախնդրության եւ արհավիրքի ես այդպես դες կպատասխանեմ շատ լավ շնորհակալություն պարոն Հակոբյան որպես բանակցային ամբողջ ընթացքը ուսումնասիրած մարդ շատ լավ տիրապետող մանրամասներին էլ եւ մանրամասներից դուրս իրադարձություններին ձեզ համար որ տարբերակն է իրատեսական եղել նայեք անցյալից էլ ներկայից նայենք անցյալ նույնիսկ ունենք այդ շանսը որ տարբերակն է ամենաիրատեսականը ով էր մոտ կամ ում տարբերակներ տրամաբանական որ պետք է գնալ դրա հետևից ես համարում եմ որ թեև միանգամից իմ քննադատները կամ դուք էլ կարող եք այդ հարցը տալ միանգամից ասում են դու կարող ես ցույց տալ մի փաստաթուղթ որ Ադրբեջանը դրան համաձայն է չեմ կարող ցույց տալ բայց բանակցությունները ունեն իրենց տրամաբանությունը նաև ես կարծում եմ որ 97 թվականը լավագույն ժամանակահատվածներ ինչու որովհետև այո Լևոն Տեր-Պետրոսյանի փուլային տարբերակ ինչու որովհետև Ադրբեջանը դեռևս չէր ստորագրել ամբողջությամբ այդ դարի կոնտրակտները նավթը դեռևս չէր հոսում Ադրբեջանն ու Հայաստանը մոտավորապես նույն իրավիճակում էին երկուսն էլ քանդված պետություններ էին ուրեմն եւ դա այն ժամանակահատվածներ միջազգային իրադրություններ դա թույլ տալիս որ մենք կարող էինք ուրեմն բանակցված լուծում ստանալ դա 97 թվականի փուլային տարբերակն էր որը մենք ցավոք մերժեցինք որին հետևեց հեղափոխությունը Տեր-Պետրոսյանի հեռանալը հրաժարականը ռազմապետական հեղաշրջում ինչ բառ ուզում ենք ասել արդեն պատմություն է եւ դա մենք մեր շանսը կորցրեցինք դիվանագիտության մեջ կարևորագույն գործոնը ժամանակի բանը զգալն է ես դες փորձեմ ավելի ինչ ասեմ ավելի կենցաղային օրինակով տալ այսպեսի մի բան կա չէ երբ որ դուք ուզում եք վաճառել ձեր ակնոցները ու ասում եք սրա գինը արժի 1000 դրամ ու գնորդ է հայտնվում ու քեզ ասում է գիտես ես 900 կտամ քեզ դու ասում ես չէ 1000-ից պակաս չեմ տա հետո զգում ես որ դա միակ գնորդն էր ինքը ու դու գնում իրան ասում ես դե եկեք 900 կտամ ասում է չէ 900 չեմ ուզում հիմա էլ իրավիճակ փոխվել իրավիճակը փոխվել սա է դիվանագիտության ես շատ պրիմիտիվացրեցի բայց դիվանագիտության ինչ ասեմ չարությունը սրա մեջ է նաև որ դու ժամանակի գործոնը հաշվի չես առնում դու պետք է ժամանակի գործոնը հաշվի առնեիր բայց այդ ժամանակի գործոնը հաշվի առնելը այսօր էլ է էական երբ որ մենք հիմա ամեն ինչ կորցրել ենք ու հիմա էլի կան մարդիկ նայեք ես կարող եմ այս իշխանություններին առավոտից իրեկու քննադատեմ բայց մի հարցում ես իրանք չեմ քննադատում
որտեղ իմ թիրախը իրանք չեն այլևս։ Դու պետք է էլի ուրեմն հնարավորությունների հիմքում օրվա քո պաշարը, քո հնարավորությունները հաշվի առնելով դնես, թե ինչ կարող ես ստանալ։ Հիմա ավել բան կարող ես ստանալ։ Ես զարմանում եմ, որ օրինակ 21 թվականին իշխող ուժը խոսում էր անջատում հանուն փրկությունից։ Մեր արտգործնախարարներից մեկը խոսում էր Շուշիի եւ Հադրութի դեօկուպացիայից լուրջ, մինչև հիմա մարդիկ կան, որոնք մեջբերում են մադրիդյան սկզբունքները։ Ժողովուրդ, վերջացել է, գնացել է։ Այսօր պետք է հիմքում դրվի այն հնարավորությունները, ինչ որ կան։ Սա է։ Պարոն Հակոբյան, քանի մենք այդ պատերություն ունենք ձեզ հյուրընկալ մեր տաղարում, մի հարց տամ, էլի, մենք կարող ենք բանաձևային ասել ամեն նախագահների շրջանում ինչ էր ուզում, ինչ ստացավ։ Այո, կարող ենք ասել։ 1-2 նախադասությամբ։ Կարող ենք ասել։ Իհարկե, այս հարցի պատասխանը իրենք պետք է տան, որտեղ իրենք են բանակցել, բայց ես կարծում եմ առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, նախ սկսեմ նրանից 88 թվականին մենք ուզում էինք հետևյալը, ուզում էինք Լղիմը 44,000 քառակուսի կիլոմետր տարածքով խորհրդային Ադրբեջանից հանվի եւ միացվի խորհրդային Հայաստանին։ Սա էր մեր նախնական ակնկալիքը եւ Բաքուն մերժեց եւ Մոսկվան մերժեց։ Պատերազմ սկսեց, այդ պատերազմում մենք հաղթեցինք կամ ճակատամարտում, ինչ բառ ուզում ենք օգտագործենք։ 97 թվականին եւ ընդհանրապես ամբողջ ընթացքում Լևոն Տեր-Պետրոսյանը ուզում էր Ղարաբաղը պահել հայկական, Լաչինի շրջանի հետ միասին, կարգավիճակը անորոշ ապագային թողնելով։ Հիմա շատերը ասում են, դե գիտեք ինչ կա, երբ որ կարգավիճակը չես ճշտում, նշանակում է, որ համաձայնվում ես Ադրբեջան, որ դա վերադարձվելու Ադրբեջանի։ Իսկ ձեր կարծիքով ռեալիզմի լոգիկայով։ Ռեալիզմի լոգիկայով ես կարծում եմ, որ աշխարհը չեր ճանաչելու Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Բայց աշխարհը կարող է ճանաչել մի կարգավիճակ եւ ով է ասել, որ միայն կարգավիճակները լինում են երկուսը՝ Ադրբեջանի կազմում կամ Հայաստանի կազմում կամ անկախ։ Կարող ենք ստեղծագործական լուծում փնտրել։ Օրինակն ասեմ, այո, Ղարաբաղը Ադրբեջանի կազմում, հա, բայց այնպիսի իրավունքներով, լիազորություններով, որ դա անկախության մոտ մի բան է։ Հասկանում եք։ Եվ ժամանակին, բայց ես կասկած չունեմ, որ Ադրբեջանը երբեք չէր համակերպելու Ղարաբաղի կորստի հետ։ Եվ եթե համակերպելով էլ դրա դիմաց շատ մեծ բաներ ուզելու։ Ես կարծում եմ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը պատրաստ էր դրան գնալ։ Այսինքն Հայաստանին միացում չի լինում, անկախության հարցը մոռանում ենք, որտեղ եւ Ադրբեջանի հետ միասին ստեղծում ենք մի իրավիճակ, երբ որ Ղարաբաղը դառնում է, այսպես ձևակերպում, ազատ տնտեսական գոտի։ Հա, հասկացա։ Որտեղ կա հայկական դրոշը, որտեղ կա հայկական ոստիկանությունը, հայկական գվարդիան, եւ ես սա ցիտում եմ փաստաթղթից, որին հավանաբար կողմ կլիներ Իլհամ Ալիևի հայրը, Հեյդար Ալիևը։ Սա է։ Ռոբերտ Քոչարյանը իմ կարծիքով ավելի շատ ուզում էր չլուծել, ստատուս քվոն պահել։ Ճիշտ է, նրա բանակցությունների ժամանակ քննարկվել է Մեղրի տարբերակ, տարածքների փոխանակման տարբերակ կամ Քիվեստ, հետո Պրահյան գործընթաց, հետո Մադրիդյան սկզբունքներ, բայց իմ տպավորությամբ, էլի բայց պետք է մենք հարցնենք պարոն Քոչարյանի, իմ տպավորությամբ Ռոբերտ Քոչարյանի մարտավարությունը հետևյալն էր. պահանջել մի բան, որ Ադրբեջանը մերժի ու ասենք Ադրբեջանն է մերժել։ Ու այսպես ժամանակը անցնում է։ Գիտեք, գուցե դա վատ տարբերակ չի, պայմանով, որ դու զարգանաս, ժամանակը ճիշտ օգտագործես, քո բանակը կարգավորես, առաջի գիծը նորմալ տեսքի բերես, Ղարաբաղում ունենաս ոչ թե 150,000 բնակիչ, դրանից էլ պակաս է, այլ 1 միլիոն բնակիչ։ Այդ ամեն ինչը պետք է հաշվի առնել։ Այսինքն իրողություններն այլ բան են խոսում։ Իրողությունները բացարձակապես այլ բանի մասին են խոսում։ Հայաստանը ուրեմն արտագաղթից քանվում էր, արյունակամ էր լինում, Արցախից ով կարողանում էր գալ Երևան տուն էր առնում, իսկ դա շատ վատ ցուցիչ էր, որ մարդիկ մտահոգություններ ունեին, որտեղ երբ որ դու տուն ես գնում Երևանում, դա արդեն նշանակում է, որ դու կարող ես տեղափոխվել։ Կարծում եմ սա էր, բայց եթե Մադրիդյան սկզբունքների այն տարբերակը, որը
հայկական կողմն էր ներկայացում, եթե դա ընդունվեր, կարծում եմ Քոչարյանը դրան գուցեև համաձայնվեր։ Սերժ Սարգսյանը նրա գծի շարունակողն էր, բայց Սերժ Սարգսյանի դժբախտությունը նա էր, որ արդեն այդ ժամանակ Ադրբեջանը բավականաչափ առաջ էր անցել։ Բալանսը փոխվում էր։ Միանշանակ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ այդքան բալանսը չէր փոխվել։ Իսկ Քոչարյանի Սերժ Սարգսյանի ժամանակ բալանսը փոխվել էր։ Եվ այդ բալանսը փոխված ժամանակով էլ ինքը հեռացավ եւ իշխանության եկավ Նիկոլ Փաշինյանը։ Ինչ էր ուզում Նիկոլ Փաշինյանը, ես կարծում եմ Նիկոլ Փաշինյանն էլ մտածում էր, որ պետք է Ղարաբաղի, գիտեք Նիկոլ Փաշինյանը այնքան հակասական հայտարարություններ արել եւ ես չգիտեմ որ մեկը մեջ բերեմ իր Մյունխենյան սկզբունքները Արցախ Հայաստանը եւ վերջ թե Արցախ Ադրբեջանը եւ վերջ, չգիտեմ, բայց Նիկոլ Փաշինյանն էլ սիտուատիվ էր շատ արձագանքում, օրվա իրավիճակին էր արձագանքում, համենայն դեպս ես պարտության թիվ 1 պատասխանատվությունը դնում եմ իր վրա, բայց ոչ միակը իր վրա, որտեղ արդար չեմ համարում։ Այդպես չի լինում, էլի, ինչպես օրինակ, գիտեք, Կարսի անկումը հիմա բոլորը դնում են դաշնակցության վրա, այդտեղ էլ ես համամիտ չեմ, որտեղ չի լինում այդպես։ Մի հատ հետաքրքիր բան հարցնեմ, էլի պարոն Հակոբյան։ Պատերազմից առաջ հանդիպել եք էլի վարչապետի հետ, պատերազմից հետո հանդիպել եք։ Իհարկե։ Նոր գիծը նկատի ունեմ պատերազմից առաջ ձեր հարցազրույցներում ֆիքսել եմ, էլի, որ դուք ասում եք, որ ես առաջարկում էի, որ եկել է այդ ժամանակը պետքա փոխզիջումների գնալման, իսկ պատերազմից հետո, օրինակ ողջունել եք այս գիծը, որ տարվում է, կամ ինչն եք ողջունել, կամ ինչը չեք ողջունել։ Նայեք, ես Նիկոլ Փաշինյանի հետ վերջին անգամ իմ հանդիպումը եղել է անցյալ տարվա հունիսին, որից հետո մեր կապը կտրվել է։ Մինչև այդ մենք շփվել ենք որպես լրագրողներ, հետո ինքը որպես խմբագիր, ես լրագրող, հետո ինքը падգամավոր, հետո արդեն վարչապետ, մի խոսքով շատ երկար ժամանակվա շփումներ ենք ունեցել, տասնյակ հարցազրույցներ եմ արել, բազմաթիվ հանդիպումներ եւ այլն եւ այլն։ Նայեք, ինձ դուր չի գալիս այսօրվա պայմաններում ագրեսիվ խաղաղասիրությունը։ Շատ քպականներ ինձ գրում են, ասում են, բայց դու ոչ մի թիզականության ժամանակ խաղաղության մասին եք խոսում։ Հիմա մենք խաղաղություն ենք բերում, ես ասում եմ, չէ, ես համաձայն չեմ։ Ես տարբերություն եմ դնում բանակցված լուծման բերված խաղաղության եւ պատերազմում պարտվելուց հետո պարտադրված խաղաղության միջև։ Ես այդ տարբերակումը դնում եմ, բայց ես սա համարում եմ չարյաց փոքրագույն։ Ես համարում եմ, որ այսօրվա վիճակը մենք պետք է փայփայենք, որտեղ այսօրվան ենք բան տա Երանի տալու։ Այնպես որ ես իմ քննադատություններում չափազանց դողում եմ, երբ որ խոսքը վերաբերում է նոր պատերազմի հնարավորությանն ու հավանականությանը։ Հայելով խաղաղության ակնկալիքը կամ, հա։ Դե հա, իհարկե, ո՞նց կարող ես խաղաղություն չսիրել, մանավանդ երբ որ դու ինֆորմացված, քիչ թե շատ ինֆորմացված մարդ ես, գիտես ուժային հավասարակշռությունը, ինչ անեմ, դուրս կամ ասեմ, դուք դավաճաններ եք, դուք գնացեք, ահա ուրիշները կգան ու Շուշի ու Աղդամի, չգիտեմ, դեօկուպացիա կլինի։ Գիտեք, ես այդքան շռայլություն չունեմ եւ քաղաքական գործիչ չեմ, որ նման բան անեմ, էլի, այդ շռայլ բառապաշար օգտագործեմ։ Ես շատ բանով եմ նայում, ուշադրությամբ եմ հետևում գործընթացին, շատ բաներ կա բացարձակապես անընդունելի եմ համարում։ Օրինակ մի հատ դետալ ասեմ, որ իմ համար շատ անընդունելի է։ Երբ որ նոր անձնագիր ենք մենք ունենում, ու երբ որ խոր վիրապը Արարատի պատկերի վրա չի լինում, նայեք, ես հասկանում եմ, եւ ես կարող եմ մեջբերում անել հենց հիմա, որ նույն բանը կարող է արած լինեն եւ արել են Քաջազնունին եւ Խատիսյանը, հա, 20 թվականին, 18 թվականին, նույն բանը արել են, բայց ես ուրիշ լուծում եմ ասում։ Դուք ինչու եք պարտադիր խոր վիրապի նկարը դնում, որ Արարատը չդնեք, դրեք նորավանքի նկարը, այսինքն լուծում կար, ինձ դա դուր չի գալիս, եւ ես դա քննադատում եմ ու շարունակելու եմ քննադատել։ Հասկանում եմ։ Բաներ կա, որ գիտեք, չէ, ես էլի եմ ասում, մեր չափը պիտի ճանաչի, բայց բաներ կա, ու եթե ես իմանայի, որ թուրքերն ու ադրբեջանցիները սա գնահատում են, էլի կասեի դե հանուն Հայաստանի բանի, որտեղ առաջին հանրապետության շրջանում մենք շատ ավելի ստորացուցիչ բաներ են կարել եւ ես կարող եմ շատ բաներ ասել ու հիմա խորհրդարանից երբ մեկ-մեկ որ ես լսում եմ
դաշնակցության ու ՔՊ-ի բանավեճ չէ, անկեղծորեն եմ ասում, շատ նյութեր անի կենտրոնի կայքից ուղակի տպած վերցրած կարդում են։ Ես առաջին հանրապետություն ասելիքս ինչ է, որ այո, մենք այլընտրանք չունենք, սա չարյաց փոքրագույնն է եւ մենք պետք է սա փայփայենք, որովհետեւ եթե սա չփայփայենք, գիտեք, պետությունների սահմանները գծվում են, դրանք բան չեն, էլի ինչ որ սուրբ գիրք չի, դրանք կարող են նեղանալ, ընդլայնվել, բայց շատ կարևոր է, որ դու պետականությունը չդնես վտանգի տակ, դու պետականությունը չկորցրես։ Ահա դրա համար եմ ասում, որ պետք է դողալ Հայաստանի Հանրապետության անկախության վրա եւ այն պահպանելու վրա։ Պարոն Հակոբյան, մի հատ էլ հարց տամ եւ ամենայն հավանականությամբ փակենք այդ Ղարաբաղի этаպի հետ կապված հարցերը։ Նայեք, մենք միշտ խոսել ենք փուլային, փաթեթային, Քիվեստ, Կազանյան փաստաթուղթ, Լավրովի պլան, բայց այսպեսի մի հատ հարց, պարոն Հակոբյան, ժամանակը գործուն ըստ ձեզ եղելա թե ոչ, եւ մեդիան որպես այդպեսին գործուն եղելա թե ոչ, ինչ նկատի ունեմ, երբ որ դուք սրանից եւս արդեն 10 տարի անցել է, չէ՞, Շահին Մուստաֆայևի մասին ֆիլմ նկարեցիք։ 14 թվականին նկարել։ Ավելի քան 10 տարի։ Ֆիլմ նկարեցիք, դարձակ ատելության թիրախ, ձեզ թիրախավորում էին, թե ինչ եք անում, մեր թշնամունքի եք իմանանում, լուսաբանում կամ չեք վարգույներով լուսաբանում ընդհանրապես, ու 2025, 18-ին, 19-ին փողզիջման ակնկալիք կար, տեղ կար, ուզում եմ, այս հարցն եմ ուզում տալ պարոն։ Նայեք, ժամանակը ինձ թվում է, որ աշխատում էր միշտ մեր դեմ, մեր համար չէր աշխատում, մենք ճիշտ ժամանակին չէինք աշխատում։ Մեդիան ստեղծել էր մի միջավայր, որտեղ խաղաղության մասին յուրաքանչյուր բառ արժանում էր քարկոծման, եւ այդ պայմաններում գնալ խաղաղության շատ բարդ էր։ Եվ ինձ համար գիտեք ինչն էր միշտ անընդունելի, երբ որ մեր երկրի ղեկավարները, հատկապես Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը գնում էին բանակցում էին 6.5 շրջաններ հետ տալ, ու երբ որ իմ նման ադրբեջանասերը կամ թրքասերը, ինչ բառ ուզում եք ասել, որտեղ ինչ բառ ուզում էին ասում էին, հա, ասում էր նույն բանն էր ասում, հա, իշխանական պրոպագանդան մեզ թիրախավորում էր։ Իրականում ես էի Սերժ Սարգսյանի բնական դաշնակիցը։ Ինչ եմ ուզում ասել։ Դու գնում ես դրսում մի բան ես բանակցում, գալիս ես ներսում ծովից ծով Հայաստան ես քարոզում, ու այդ պայմաններում դու ուզում ես քո ժողովուրդը ընդունի լուծման տարբերակը։ Գիտեք, խաղաղության պատրաստվելը շատ ավելի դժվար պատասխանատու գործ է, քան պատերազմի պատրաստվելը։ Դու պետք է ամեն օր դու պատրաստեիր քո հանրությանը խաղաղության, այլ ոչ թե պատերազմի։ Այսինքն մենք 3 մակարդակում պետք է աշխատանք տանեինք։ Էլիտաների շրջանում, որ մենք գնում ենք փողզիջման, էսա կարմիր գիծ ենք քաշում, գնում ենք փողզիջման։ Հիմա կստացվեր թե չէ, մի կողմ եմ թողնում։ Կարող Ադրբեջանը որևէ բանի չհամաձայնվեր ու ասեր, չէ, չեմ ուզում, Հայաստանն էլ եմ գրավել, այդ մի կողմ եմ դա թողնում։ Լավ, մենք մեր տնային աշխատանքը ոնց կատարեցինք։ Այս մի հարթություն, երկրորդ հարթությունը հասարակությունների միջև թույլ տալ այդ շփումները։ Ես հիշում եմ ամեն անգամ Ադրբեջանի հետ շփումներից հետո, որ իմանում եմ շփվել էինք, հաղթած ժամանակ պատկերացնում եք, ինչ պիտակ ասես չէին կպցնում։ Գրանտակերներ, դրսից փողով գնում եք, Հայաստանը ծախում եք, ադրբեջանցիների հետ ոնց եք մի սեղանի շուրջում եւ այլն, հազարում ինչ ասես չեն ասել։ Եվ երրորդ մակարդակը գերտևությունների մակարդակ, որ նրանք էլ հաշտ լինեն, որ այս երկու ժողովուրդները կարողանան աշխարհագրությունը չես կարող փոխել։ Աշխարհագրությունը կարող ենք անվանել անեծք, բայց սա է։ Այստեղ Հայաստանն է, այստեղ Ադրբեջանն է, այստեղ Թուրքիան է, այստեղ Իրանն է, այնտեղ Վրաստանն է, չես կարող փոխել, հասկանում եք։ Եվ ցավոք մենք, այո, մեդիան ստեղծել էր մի իրավիճակ, քաղաքական շրջանակները, մեր գրականությունը ընդհանրապես, որ այդ պայմաններում ռացիոնալ լուծում անհնար էր գտնել։ Ես պատկերացնում եմ օրինակ Նիկոլ Փաշինյանը, ինչ պատկերացնեմ, հիշում եք, որ եկել էր իշխանության, ընդդիմությունն ինչ էր ասում, ասում էր եկել էր, որ Ղարաբաղը ծախես։ Ընդ որում իմանալով, որ ինչ փաստաթուղթ է դրված բանակցային սեղան։ Սրանով ես Նիկոլ Փաշինյանին չեմ աջակցում, բացարձակապես, ես լրիվ ուրիշ բան եմ պատմում։ Եվ հասկացողը կհասկանա, թե այս վերևից եք նայում process-ին։ Այո։
Եվ վերադառնալով 14 թվականի այդ ֆիլմին, որ ես նկարեցի, այդ ֆիլմը ես նկարեցի բավականին պատահաբար, քանի որ Շահին Մուստաֆաևի եւ ես սովորել էինք մի քանի օր առաջ ինքը Հայաստան էր եկել, մի 2-3 օր առաջ այդ միջկառավարական այցի շրջանակներում ինքը եւ ես սովորել ենք նույն դպրոցում 9-րդ 10-րդ դասարանները, քանի որ մեր երկու գյուղերը Նոյեմբերյանի ամենամոտ գյուղերն են եւ 8-ամյա էր դպրոցները եւ մենք գնում էինք Նոյեմբերյանի քաղաքի դպրոցում ենք սովորում Դովեղ եւ Ջուջևան, այո, եւ ես հիշում եմ, որ իր նկարը որպես ոսկե մեդալակիր այն ժամանակ որ ինքը ավարտել էր, որտեղ ինքը 4-5 տարի ինձանից մեծ է, բայց մեր գյուղացի ընկերներ են ինքը ուներ, որտեղ նույն դասարանում են սովորել, հա, ես իր նկարը հիշում եմ Շահեն Մուստաֆաև, Շահին չէ, Շահեն Մուստաֆաև, եւ ես իր նկարը որպես ոսկե մեդալակիրների այդ պատվո այդ տախտակում իմ հիշողության մեջ էր մնացել, եւ օրերից մի օր ես չգիտեմ հիմա կոնկրետ ինչն էր բանը, որ ես այդ պատմությունը հիշեցի, որ նման մարդ է եղել, հավանաբար Շահին Մուստաֆաևը դարձավ նախարար, եւ այդ լուրը կարդացի, ասի, բայց սա ֆիլմ է, սա ֆիլմի թեմա է։ Մի անգամից Civilnet-ում դա ասացի, մի անգամից գնացինք 3 օրում նկարեցինք, իհարկե կարող ենք ավելի լավ նկարել։ Դե էլի ես վերադարձա։ Ես նայել եմ ֆիլմը, բայց բավականին լավ է ստացել։ Կարծում եմ լավ է ստացել, բայց բաներ կար, որ այլ ձևով ես կանեի, բայց էլ չեմ անի, որտեղ միշտ կարելի է լավից լավ վերափոխել, հա, միշտ կարելի է լավից լավը անել, բայց ես ուզեցա ցույց տալ Շահին Մուստաֆաևին, որպես նայ, այդ ֆիլմը Շահին Մուստաֆաևի մասին չի։ Ամենամեծ մոլորությունը դա այդ ֆիլմը Շահին Մուստաֆաևի հայ հարևանների մասին է, հասկանում եք։ Շահին Մուստաֆաևի չնայած իր ժողովրդի երկխոսությամբ, ամեն ինչ կա այդ ամեն ինչ մեջ, բայց ավելի շատը այդ մարդկանց մասին է, որ իրենք ինչքան ցավով են հիշում հայ մարդը, ու ես այդ օրերին հիշում եմ այդ ֆիլմը հենց դրվեց YouTube, անկեղծ ասեմ, մի ժամից հետո Պետրոս Ղազարյանն ինձ զանգեց, որ այն ժամանակ կենտրոն հեռուստաընկերություն մեր զանգում աշխատում, ասեց բանավեճ եմ կազմակերպում, կգաս, ասեցի հա կգամ, մի ժամից հետո իրան զանգեց, ասեցի կներես չեմ գա, որովհետև արդեն զգացի ինչ է կատարվում Facebook-ում, ինչ ատելության բան է սկսվել։ Մի խոսքով, այդ ֆիլմը, որ ես նկարեցի, դա երկու մաս պիտի ունենար։ Ես ֆիլմը ավարտել եմ մի բան պատմելով, ցույց տալով, որ Շահենը այս ճանապարհով է գնացել, բայց սա այլ պատմություն է արդեն։ Ես ուզում եի դիմել Ադրբեջան իշխանություններին եւ գնալ իր մասին ֆիլմ նկարել։ Երկրորդ արձագանք եղավ առաջին հատվածի։ Նայեք, արձագանք ես նույնիսկ մինչև հիմա չգիտեմ Մուստաֆաև այդ ֆիլմը դիտել է թե չի դիտել։ Ես տեղեկություն չունեմ։ Չեն արձագանքել ինչ որ։ Բայց մի հատ ուրիշ բան գիտեմ, ուրեմն ամենահայատյաց ալիքներից մեկը հերոստանգերություն, ANC հերոստանգերություն ադրբեջանական, ամենաազգայնական եւ ամեն օր ինքը սկսում էր հայերի մասին շատ վատ բաներով։ Այդ ֆիլմի մասին ռեպորտաժ էր պատրաստել։ Ու այն եզակի ռեպորտաժներից էր, որտեղ հայերի մասին ոչ մի վատ բան չկար։ Ես ենթադրում եմ, որ իրաց դուրն եկել էր։ Եվ այդ ֆիլմը շատերի դուրն էր եկել։ Ու ես այն որ արձագանքները ստանում էի, չէ, շատ հակասական էր։ Հիացմունքի խոսքերից միջև ամենամեծ ամոթանքները։ Ու ես հասկացա, որ ուրեմն հաջողված ֆիլմ է դա։ Բայց ես ուզում եմ երկրորդ մաս նկարեի, բայց վախեցա։ Իսկ հիմա կնկարեք։ Չէ, իմաստ չունի այլևս։ Ես հիմա շատ բաներ չեմ ուզում անել, բայց քանի որ թեման բացվեց, մի ուրիշ սրա այդ բան կապված ասեմ, 2019 թվականին ես ուրեմն Թուրանի խմբագրի տեղակալը եկավ Հայաստան, ռեպորտաժներ պատրաստեց եւ որ վերադարձավ սկսեց հրապարակել, ես Civilnet-ի ղեկավարությանն ասացի, որ ես ուզում եմ գնալ Բաքու։ Ես էլ եմ ուզում գնալ ռեպորտաժներ անել, ողջունեցին, այսինքն խնդիր չենք տեսնում։ 2000 թվականի 19 պատերազմից առաջ էր դա։ Հաստատ 19 թվականին, գուցե 18-ի վերջին նույնիսկ։ Նոր էր հեղափոխությունը եղել 19-ին եւ ես բան արեցի, ուրեմն ստացա դաբրոն, այսպես ասեմ, իմ խմբագրությունում պետք է գնայի բանի հետ, կամերամանի հետ, այսինքն նկարողի հետ։ Հաջորդ քայլը ես դիմեցի Զոհրաբ Մնացականյանին, հանդիպեցինք եւ ես հավանաբար եթերում առաջին անգամ եմ սա պատմում, որևէ եթերում։
Պարոն Նացականյան, ես ուզում եմ գնալ Բաքու, ռեպորտաժներ ասեց խնդրում եմ չգնաս, խնդրում եմ, դες բան չանես, ասի ինչու՞։ Ասեց ուրեմն մենք կազմակերպում ենք լրագրողների փոխադարձ այց, հազիվ ենք պայմանավորվել այն ժամանակ արտգործնախարարը բանն էր Մամեդյանը, Էլմար Մամեդյանն ասեց Էլմարի հետ նոր են պայմանավորվել վստահ եղի, որ դու լինելու ես այդ լրագրողների 3 հոգանոց խմբի առաջին տեղում, էլի, դու հաստատ կաս, բայց ես իմ դուրը դա չէր, գաղափար իմ դուրը չեկավ, ես մենակ էի ուզում գնայի, ես ուզում էի սահմանով անցնեի, եւ նաեւ ինչու ոչ փորձեի նաեւ Մուստաֆայևի հետ հանդիպել եւ այդ ֆիլմի գաղափարը գուցե բանալ, որովհետեւ արդեն իշխանապողություն էր եղել, այդ ատելությունը չկար, այդ քարոզչությունը չկար, հետո մի որոշ ժամանակահատված չէին կրակում, հիշում եք այդ ժամանակահատվածը, Ադրբեջանը մոտավորապես այո 9 ամիս առ Ադրբեջանը շատ ուժեղ ձևով իջեցրել էր ռազմական հռետորաբանությունը, պատերազմական այդ բառապաշարը Եվ ես ափսոսանքով ենթարկվեցի, բայց ափսոսում եմ, որ ենթարկվեցի, ես սխալ արեցի։ Բայց այդ բանը կազմակերպվեց, այցը 3 լրագրողներ գնացին Հայաստանից, ինձ առաջարկեցին, բայց ես այդ ժամանակ արդեն Գերմանիայում բան ունեի, դասախոսությունների շարք ունեի եւ ես չկարողացա գնալ։ Մեր արտգործնախարարությունը առաջարկեց, որ հատուկ Բերլինից, ես Բերլինում էի, այո, հատուկ ասի մենք Տոմս կգնենք 2 օրով գնա արի, ես էլ գիտեք կարայի, ես կարող էի իմ գրաֆիկը, բայց ես էլ չուզեցա, ես հասկացա, որ անիմաստ է եւ ես չգնացի։ Եվ իդեպ ասեմ, այսօր էլ չեմ մասնակցում այդ հայ-ադրբեջանական չեմ մասնակցում։ Ինչ որ պայք կմասնակցեք, պարոն Հակոբյան։ Ինչպես։ Ինչ որ պայք կմասնակցեք։ Չէ։ Նկատի ունեմ այս հանձնաժողովների Չէ, չեմ մասնակցի, գիտեք ինչու չեմ մասնակցի։ Չեմ մասնակցի գլխավորապես այն պատճառով, որ ես ադրբեջանցիների հետ կռիվ չունեմ։ Ես խոսելու բան չունեմ։ Կռիվ չեք ունեցել։ Չէ, կռիվ ունենալ դրական բանում եմ ասում։ Իմ կռիվը ներսում է։ Հասկացա։ Իմ կռիվը ներսում է։ Ես խոսելու բան չունեմ։ Եվ նաև մի քիչ ամաչում եմ մեր այս պարտության եւ այս աղետի ու արհավիրքի։ Ես ուզում եմ բոլոր գիտակից քաղաքացիները։ Եվ ես չեմ ուզում։ Ես գիտեք, ես վստահ եմ, որ նախ ասեմ, որ այն մարդիկ, որ մասնակցում են այդ հայկական կողմից, շատ արժանապատիվ մարդիկ են, գոնե այն մասը, որոնց հետ ես ընկերություն եմ արել, ես նրանց չեմ քննադատում, տեսնում եմ ոնց են թիրախավորում, հակառակը մի քանի եթերներում ասել եմ, որ եթե մենք չասեմ աջակցել, բայց հետեւյալն եմ ասել, իհարկե իրենք ցանկացել են, որ ես լինեմ այդ խմբի մեջ, ես չեմ ցանկացել ուղակի։ Հիմա էլ եթե ուզենամ սիրով ինձ կներառեն, դա խնդիր չի բացա։ Ես ասել եմ, ես ադրբեջանցիների հետ հանդիպել եմ, Ադրբեջան գնացել եմ 90-ականների վերջերին, հա Բաքու եմ գնացել։ Իդեպ ես սովետական բանակում ծառայել եմ նաև Ադրբեջանում, ես սովետական բանակում ծառայել եմ Ադրբեջանում, դուք գիտեք, այսինքն 1.5 տարի Սումգայիթից հետո ես Ադրբեջանում եմ ծառայել։ Ես չեմ ուզում գնալ, որովհետև ուղղակի արդեն անիմաստ եմ համարում, բայց եթե ես այն ժամանակ մասնակցել եմ հայ-ադրբեջանական բազմաթիվ ծրագրերի, ադրբեջանցիների հետ համատեղ ֆիլմ եմ նկարել։ Հիմա մեր հայկական կողմի մարդիկ գնում են պարտված վիճակում։ Այսինքն ես հաղթած ժամանակ, երբ որ գնում էի, ինչ պիտակ ասես կպցնում էին։ Դուք պատկերացնում եք պարտված ժամանակ այս մարդկանց ինչեր են ասում։ Եվ ես չեմ ուզում ուղղակի ես խոսելիք չունեմ ադրբեջանցիների հետ։ Ես 30 տարի փորձել եմ խոսել Եվ ես հասկացա, որ մեր տնային աշխատանքը ճիշտ չկատարեցինք։ Պարոն Հակոբյան, ձեր նախասիրությունները գոնե իմ համար բավականին հայտնի են, բայց եկեք սկսենք այսպեսի մի հարցով, էլի։ Դուք արդեն բավականին երկար ժամանակ տեղափոխվել եք հայրենի գյուղ, մի ժամանակ Երևանում եք ապրում։ Ինչպես եք սկսում օրը եւ ավարտում օրը եւ հանգստյան օրերը գյուղում օրինակ ինչով է տարբերվում աշխատանքային օրերից։ Նախ ես հանգիստ չունեմ եւ երբեմն իմ ամենամոտ ընկերներին բողոքում եմ, որ ես այդպես էլ ապրելու ժամանակ չունեցա։ Կյանքս անցավ, ապրելու ժամանակ չունեցա։ Բայց գիտեք, մարդու տեսակից է կախված, թե դու ինչ ես նախընտրում։ Ես շատ աշխատասեր մարդ եմ, առաջին անգամ թույլ տվեք ասել դա։ Առավոտ ծիրիգու աշխատում եմ, ընդհանրապես աշխատասիրությունը ես շարունակել եմ մորս կողմից,
քերուս կողմից եւ բոլորը իմանում են ով է իմ քերին, ասում են ուրեմն պարզ է արդեն դու ինչքան աշխատասեր մարդ։ Օրը սկսում եմ հետեւյալ կերպ, բավականին օրվա իմ գրաֆիկը փոխել եմ, շուտ եմ քնում եւ շատ շուտ եմ արթնանում։ Մոտավորապես արթնանում եմ օրը գիտի ժամը 4-ից 6-ի սահմաններում, նայած թե նախորդ օրը ինչքան եմ աշխատել եւ ինչքան եմ շուտ պարկել քնելու, եւ հիմա չեք պատկերացնի, կարող է ես ժամը 9-ին արդեն քնած լինեմ, բայց 4-ին արթնանում եմ, 4-ից 6-ը։ Հիմա որ արդեն օրը երկար է, 6-ին արթնանում եմ, անում եմ ամենահաճելի բանը, սուրճն եմ խմում, երկու անգամ սուրճ եմ խմում, Անմիջապես իրար հաջորդող։ Չէ, մի քիչ թողնում եմ, բայց երկու հատ մեծ բաժակով սուրճ եմ խմում, շատ եմ սիրում սուրճ խմել առավոտյան, ու նախորդ օրը պլանավորած եմ լինում, եւ այդ պլանավորումը իմ շատ բանա, շատ րոպեներով է։ Լինում են դեպքեր, որ ես մարդուն ասել եմ, ասենք 3:15 կգաս, ասում չեմ հասկանում, կամ 3-ին գամ, կամ 4, ասեմ չէ, 3:15-ին կգաս, որ 3:45-ին թողես գնաս ինձ հանգիստ, ես գործ ունեմ անելու։ Այսինքն ես շատ եմ կարևորում պլանավորելը։ Երբեմն ասենք հանդիպում եմ դնում 9:05, որպեսզի մարդու վրա պարտավորություն դնեմ, որ 9:05-ը 9:05-ն է, մի ուշանի, որտեղ երբ որ ասում եմ 9, կարող է 9:30 գա օրինակ։ Ու արդեն պլանավորում եմ ինչ եմ անելու։ Չգիտեմ, այգիս եմ մշակելու, կամ չգիտեմ, լողավազանը պետք է մաքրեմ, կամ պիտի գնամ մեղուներին, կամ պիտի հոդված ունեմ պատրաստելու, կամ գրքերի, կամ ինչ-որ արխիվային աշխատանք ունեմ։ Ես ամեն մի րոպեն ճիշտ եմ օգտագործում եւ առավոտից երեկո ես մեկ բան չեմ անում, ես անում եմ առնվազն 2 բան։ Եթե ես վարում եմ, դա նշանակում է հարցազրույցներն եմ դիտում։ Հիմնականում անկեղծորեն ասած դիտում եմ ավելի օտար BBC, CNN-ի, չեմ ասում հայկականը չեմ նայում եմ իհարկե շատ կարևոր բաները, եւ ամեն ինչ անելուց անպայման 2 գործ եմ անում եւ անդադար, եթե չեմ կարդում, որտեվ կարդալու ժամանակ ուրիշ գործ չես կարող, անպայման լսում եմ կամ նայում եմ, անդադար։ Պարոն Հակոբյան, մի ժամանակ գովազդել ասեմ կամ չգիտեմ ոնց ասեմ, մրգողիներ էիք արտադրում, անում եք այդ գործը։ Այո, դա եմ անում։ Իսկ ինչու հենց օղի եւ որ օղին եք սիրում, պարոն Հակոբյան։ Դե օղիները անում ենք, որովհետեւ ես գյուղում եմ ապրել եւ մեր տանը ավանդաբար գյուղերում օղի ենք քաշում եւ օղի ենք վաճառում։ Հա, այսինքն ես շատ լավ հիշում եմ դպրոցական ժամանակ գյուղի երեխա ամեն օգոստոսին ես գնում էի ընկերներով գնում էինք հոն էինք հավաքում, շալակած բերում էինք մոտ 1 ամիս, այդ հոնից մերոնք օղի էինք քաշում, իրանք էլ այդ ընկերներով, հետո գնում էինք մեր համար շորեր էինք առնում, պաղպաղ էինք առնում, գնդակ էինք առնում, ֆուտբոլի շոր էինք առնում, 1000 մի բան էինք առնում։ Անկեղծ ասած ես գյուղ տեղափոխվեցի վերջնականապես, երբ որ պատերազմից հետո ամեն մեկը մտածում էր, ամեն մեկը բանի մեջ էր, ցնցվել էր, տխուր էր, մեկը որդի էր կորցրել, մեկը չէր կորցրել, մեկը հարևան, մյուսը 1000 մի բան կար եւ ես կարծում եմ, որ բոլոր հայերը կամ գրեթե բոլոր հայերը ինչ որ ձևով իրենց մեջով անցկացրեցին այս աղետն ու արհավիրքը։ Այս աղետին ու այս 2020-ի պատերազմի աղետին իմ պատասխանը գյուղ տեղափոխվելն էր։ Ես որոշեցի, որ գնամ փորձեմ ինչ-որ բան փոխել, մի փոքր տարածքի վրա, եւ ես սկսեցի զբաղվել այդ գործերով։ Արտադրությամբ, հիմա նաեւ Անի կենտրոնն եմ տեղափոխվել այնտեղ փոքր։ Տեսել եմ նախորդից, շատ լավ է։ Այո, հյուրանոցային փոքր բան ունեմ, զբաղվում եմ դրանով, հաճախ հյուրեր եմ ունենում, իրենց հետ եմ զրուցում։ Իսկ հյուրանոցը լավ աշխատում է, պարոն Հակոբյան։ Լավ աշխատելը հարաբերական է, հիմնականում գալիս են մայիսից մինչև սեպտեմբեր ամիսը, երբ որ լողավազանը կա, իսկ այդ տարածաշրջանում լողավազան մեծ չկա, իսկ ես մեծն եմ կառուցել, գալիս են հիմնականում նաև են մարդիկ, ովքեր ուզում են ինձ հետ զրուցել, ինձ հարցեր տան, բայց ես իրենց ասում եմ, եթե դուք մտածում եք, որ պիտի գաք եւ առավոտ ծիրիգու ես ձեզ հետ անցկացնեմ, այդպես չի լինելու, բայց ես բոլորին խոստանում եմ, որ առավոտյան նախաճաշը ձեզ հետ եմ անում եւ երեկոյան գոնե մի ժամ միասին թեյ սուրճ ենք խմում, էլի գոնե 2 ժամ, այդպիսի ընկերներ են շատ գալիս, որոնք հետևել են իմ լրագրության գործունեությանը,
եւ ուզում են գալ ու մոտիկից շփվել, նաեւ ինձ օգտակար լինել։ Շատերը ուղակի թիրախավորված գալիս են, որպեսի օգնեն, որպեսի սահմանային բիզնեսին ինչ որ բան տան։ Եվ ես դա հասկանում եմ, եւ ես բոլորին ասում եմ, որ բոլորին գնալուց առաջ ասեմ դուք չմտածեք էլի, որ ես գիտեմ թե դուք ինչի համար եք 200 կիլոմետր եկել։ Դուք կարող եք 40 կիլոմետր Ծաղկաձոր գնալ, բայց ես գիտեմ ինչու եք եկել եւ շնորհակալ եմ որ եկել եք։ Իսկ նախընտրելի օղի կար, պարոն Հակոբյան, չասեցիք։ Դե հիմնականում ես նվիրում եմ կամ երբ որ ասում եմ ինչ գնենք, ասում եմ գնում եք հոն, դեղց, ծիրան, 17 տեսականի եմ արտադրում եմ։ Այդքան, այսինքն արտադրելը գիտեք շատ հարաբերական է, էլի ավանդական եղանակով եք այդ ամեն ինչը անում, ոչ մեծ քանակով։ Ուզում որ մի օր արդեն ինչ որ հոսքագծային բանով։ Ես այդքան չեմ ուզում խորացնեմ, որովհետև դա արդեն կնշանակի մտնել լրջագույն բիզնեսի մեջ։ Դա ինքնին բիզնես է, ես հարկ վճարող եմ, վերջի 2 տարիներին անգամ շահութահարկ եմ ուծում, բայց երբ որ ես դրա մեջ մտնեմ, ես չեմ ուզում հեռանալ արխիվից, պատմությունից եւ լրագրությունից։ Ես ուզում եմ իմ արտադրությունով նաեւ իմ անկախությունը պահել։ Եվ անի կենտրոնը հիմնադրման օրվանից 45 գիրք է հրատարակել։ Ես միշտ ուզում եի ձեզ հարցնել, դա ձեզ համար գործ է, հոբի թե։ Չէ, դա բիզնես է։ Դա բիզնես է։ Շատերը չեն հավատում, մտածելով որ գրքի բիզնես չի լինում Հայաստանում, բայց դա բիզնես է, ինդուստրիա։ Ոնց որ դժվար է հային այնպես անել, երևի այդ post-սովետական հասարակություններնելուց է։ Գուցե, բայց ես կարող եմ ասել օրինակ իմ գրքերից մեկը, Ղարաբաղ Արցախյան օրագիր գիրքը, 6 լեզվով է թարգմանվել, ունեցել է հայերեն 4 հրատարակություն, վաճառվել է ավելի քան 7000 օրինակ, ես մեծ տպաքանակներով վաճառքներ եմ իրականացնում եւ հիմնականում իրականացնում եմ Միացյալ Նահանգներում բաների ժամանակ, երբ որ այսպես հանդիպումներ եմ կազմակերպում, ելույթներ եմ ունենում եւ այդ ելույթներից հետո մարդիկ գալիս են եւ ես նաեւ իրենց խրախուսում եմ, ասում եմ, եթե ուզում եք ինձ օգնեք, կարող եք իմ գրքերը գնել։ Դա հեշտ ճանապարհ չի, բայց դա այն ճանապարհն է, որ ես եմ ընտրել։ Պարոն Հակոբյան, դուք շատ եք ճամփորդում, հետաքրքիր քանի երկիր եք եղել եւ որտեղ եք սիրում հաճախ լինել, էլի։ 62-ում եմ եղել, դա շատ չէ։ Ինձ թվում է տպավորիչ է, պարոն Հակոբյան։ Բայց նաեւ պիտի հաշվի առնենք, որ շատ երկրներում երբ որ եղել եմ լրագրող եղած ժամանակ եւ այդ երկիրը այսպես չեմ վայելել։ Որտեղ մտածել եմ նյութը գրեմ ուղարկեմ չուշացնեմ։ Հիմա կյանքիս մնացած հատվածում ես որոշել եմ, որ տարին մեկ մի հատ նորմալ երկիր գնամ եւ աշխարհը տեսնեմ։ Արդեն տուրիստական։ Ահա, էլի մի քիչ, բայց էլի գրելու եմ։ Չէ, գրեմ, բայց ամենօրյա բան չլինի դա։ Ճամփորդական նոթեր լինեն։ Շատ սիրելի, ամբողջ մոլորակն է հետաքրքիր։ Գիտեք, անհետաքրքիր տեղ չկա, կան անհետաքրքիր մարդիկ։ Բոլոր տեղերում, բայց հետաքրքիր են, բայց իմ նախընտրելի տեղերից կարող եմ նշել Միացյալ Նահանգներն է, որ շատ եմ սիրել, Գերմանիան եմ շատ սիրում, Վրաստանն եմ շատ սիրում, Բեյրութն եմ շատ սիրում, տարբեր տեղ, Սանկտ Պետերբուրգն եմ շատ Իսկ հատուկ սիրում։ անկյուն, պարոն Հակոբյան, տեղ, քաղաք, անկյուն, Հա, բնության վայր։ Իհարկե, Նյու Յորք։ Օրինակ Նյու Յորքի երկնաքերերը, երբ որ դու նայում ես երկինքը, ասած մի կերպ երևում է եւ դու զգում ես ինչքան փոքր ես դու այս մոլորակի վրա, քո արժեքը, չնչին, դու ինչ ես քեզանից ներկայացնում, հա, այդ բանի մեջ։ Ունեմ նաեւ Հայաստանում ունեմ շատ սիրելի կետեր, որտեղ ամեն անգամ ասնելուց կանգնում եմ, ինչ որ բան եմ նկարում, այդպիսի կետեր կան։ Հայաստանում շատ կետեր կան։ Իհարկե ունեմ, այո։ Բայց Հայաստանը փոքր երկիր է, բայց շատ մեծ է Հայաստանը, գիտեք։ Ինքը ընդարձակ չի, բայց շատ մեծ է, շատ խորքային է եւ անverջ է Հայաստանը։ Հայաստանը պետք է տեսնել եւ սիրել։ Պարոն Հակոբյան, դուք անմասն չեք մնում ֆուտբոլային մեկնաբանություններից, ահագին ժամանակը նաեւ գործընթացներից, նաեւ ՀՖՖ գործկոմ թե գործկոմի չէ։ Ես ունեմ ֆուտբոլային ակումբ, որը Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի անդամներից մեկն է, ունի ձայնի մեկ իրավունք, ինչպես մյուս բոլոր անդամները, այո։ Եվ նաև դա պատճառը, դուք բավական ակտիվ եք մեկնաբանությունների առումով,
միշտ գրավել է հաղորդման առաջի մասում էլ ասեցիք, որ դուք եղել եք ֆուտբոլիստ եւ ունեցել եք ակնկալիք նաեւ այդ ուղղությամբ շարունակելու։ Շուտով աշխարհի առաջնությունն է, պարոն Հակոբյան։ Ունեք ֆավորիտ, ըստ ձեզ ով կհաղթի, ով կամ ում եք կարծում, որ կարող են մինչև եզրափակիչ փուլը հասնել եւ տեղի ունեցել մի հատ շատ կարեւոր իրադարձություն Հայաստանը հյուրընկալելու են աշխարհի 2025 թվականի աշխարհի երիտասարդական առաջնությունը։ Սա ինչ կտա մեզ։ Դա նախ ասեմ, որ սա երկրորդ անգամ է 85 թվականին, երբ որ մենք խորհրդային միության մաս էինք կազմում, սովետական միությունը հյուրընկալել էր նման առաջնություն եւ քաղաքներից երկուսը ընտրվել էր Հայաստան։ Արմավիրներ եւ մեկը Արմավիրներ է ժամանակ հոկտեմբերյան, մյուսը Երևանն է։ Եվ ես շատ ահոտ չէ, 15 տարեկան էի, բավականին լավ հիշում եմ այդ հանդիպումները, բայց այն ժամանակ մենք մեծ կայսրության մի մաս էինք կազմում, հիմա իհարկե ուրիշ է։ Գիտեք, դա կախում ունի նրանից, թե մենք ինչպես ենք դա օգտագործելու։ Եթե մենք լավ օգտագործենք, ճիշտ օգտագործենք, դա ինքը, գիտեք, ֆուտբոլային քարտեզի վրա մեր տեղը բոլտ կարվի էլ այսպես ասեմ, հա մի քիչ կսևացի, որ մեզ կտեսնեն։ Դա կարևոր է, բայց շատ բան մեզանից է կախված։ Ես շատ ուրախ եմ դրա համար, եթե գալուց առաջ ես մեսեջ եմ WhatsApp-ով պարոն Մելիքբեկյանին մեսեջ եմ ուղարկել, թեև իմ եւ իր հարաբերությունները բարեկամական չեն եղել, ես միակ ֆուտբոլի ֆեդերացիայի անդամն եմ, որը երկու անգամ էլ իրեն ձայն չեմ տվել, միակն եմ, ուրիշ հետևել եմ։ Այո, բայց ես շնորհավորել եմ իրեն, ինքն էլ ինձ շնորհավորեց, քիչ առաջ եթեր գալուց առաջ, այո, շատ ուրախ եմ դրա համար, անկախ նրանից մենք միմյանց նկատմամբ ինչ տրամադրվածություն կունենանք, դա կարող է լուրջ խթան հանդիսանալ Հայաստանի ֆուտբոլի համար, որը ապրում է ծանրագույն ժամանակահատված եւ հետընթացի մեջ է մեր հայկական ֆուտբոլը ցավոք։ Դա կարող է ինչ-որ խթան հանդիսանալ, բայց պետք է ճիշտ օգտագործենք։ Իսկ ինչ վերաբերում է այս աշխարհառաջնության ճիշտ նայած, ես որոշել էի Միացյալ Նահանգներ մեկնել առաջնության խաղերը նայելու, բայց ընտանեկան պատճառներով ցավոք չեմ կարող գնալ։ Ես ասի Թրամփի որոշումներն ասում։ Չէ, Թրամփը չի ասում, ընտանեկան պատճառներ ունեն, որ ուղղակի չեմ կարող բացակայել երկրից։ Ուրեմն կուզեի գնալ, որտեղ նաև 10 տարով վիզա ունեմ Ամերիկայի։ Չգիտեմ ով կհաղթի, բայց Դրանք եթե Իրանը մասնակցի, միջև հիմա դեռ վերջնական որոշված չի։ Կարծում եմ պիտի մասնակցի։ Երկրպագի կօրինակ Իրանի։ Այդ հարցը ինձ միշտ տալիս եմ, հիմա մեր հարևաններից ով կա, որ երկրպագելու։ Հա, Իրանը իհարկե։ Ես անգամ Ուզբեկստանին եմ երկրպագելու։ Որովհետև մարտունակ կազմ է։ Շատ լավ կազմ ունի, գումարած դրան, որ մենք հետխորհրդային երկիր ենք եղել եւ ամեն դեպքում ինչ որ բարի հիշողություններ կան, որ ես կուզենամ, մանավանդ որ լավ ֆուտբոլիստներ ունեն, որոնք ասեն Մանչեսթեր Սիթիով ֆուտբոլիստ ունի Ուզբեկստանի հավաքական։ Բայց կարծում եմ այս պահին աշխարհի ամենաուժեղ հավաքականը հավանաբար Պորտուգալիան է։ Ռոնալդոյի պատճառով չէ։ Հա, հասկանում, կազմի եւ սոլիդություն։ Այո, այդ նոր այդ կազմը, որ կա, շատ ուժեղ թիմ է, բայց դժվար է կանխատեսել, բայց կան ֆավորիտներ, որոնք միշտ ֆավորիտ են, դրանք են Արգենտինա, Բրազիլիա, այդ լատինական այդ երկուսից, Գերմանիա, դե Իտալիան չկա գիտեն, Գերմանիա, Պորտուգալիա, Իսպանիա, Անգլիա, Բելգիա, դժվարում եմ ասել, բայց Պորտուգալիան ուժեղ թիմ է կարծում եմ։ Շուտով մոտենում ենք խորհրդարանական ընտրություններին, պարոն Հակոբյան։ Նախ ըստ ձեր կանխատեսումների, ովքեր կանցնեն պարլամենտ եւ ինչ ակնկալիք ունեք նրանցից։ Նայեք, սոցիոլոգիայի մեջ կա մի երբ որ կանխատեսում չէ, երբ որ սոցիոլոգիական հարցում են անում, ասում են եթե ընտրությունները կայանային վաղ կամ այս կիրակի, որտեղ դեռ 40 օր կա ու 40 օրում աշխարհը կարող է փուլ գա, էլի օրինակն եմ ասում, շատ բան կարող է փոխվել, բայց եթե ընտրությունները լինեին վաղը առավոտյան, վաղը, ես կարծում եմ կհաղթեր քաղաքացիական պայմանագիր իշխող կուսակցությունը, բայց չեմ կարծում, որ նա կստանար սահմանադրական մեծամասնություն, չեմ կարծում։ Ես կարծում եմ, որ երկրորդ տեղը զբաղեցնելու է Սամվել Կարապետյանի գլխավորած ուժեղ Հայաստան դաշինքը,
ու բավականին ձայներ է տանելու, կարծում եմ։ Ես չունեմ սոցիոլոգիական հարցումներ իմ ձեռքի տակ, ես սա ասում եմ իմ շփումներից։ Եվ Նիկոլ Փաշինյանի թիմի հաղթանակի համար եմ սա ասում իմ դիտարկումները եւ Սամվել Կարապետյանի մի 3 ուժ կա, որոնք մոտ են հաղթահարելուն, ուրեմն այդ երկուսից բացի։ Մեկը Ռոբերտ Քոչարյանի Հայաստան դաշինքն է, Դաշնակցության հետ միասին եւ եւս մի կուսակցություն կա, թեև կարծում եմ բարդ է լինելու։ Եվ եթե օրինակ մտածում եմ, եթե Ռոբերտ Քոչարյանը չգլխավորեր ցուցակը, այլ գլխավորեր Աննա Գրիգորյանը, իրենց շանսերը շատ ավելի բարձր կլինեին։ Այսինքն մտածում եք 8%-ի ժամը չեն անցնի, պարոն Հակոբյան։ Մտածում եմ իրենք դժվարություն են ունենալու։ Չեմ կարող ասել, բայց մտածում եմ դժվարություն են ունենալու։ Իհարկե իրենք ունեն աջակիցներ, բայց նաև կա բավականին մեծ հատված, որ իրենց տանել չի կարողանում։ Բայց տեսնենք։ Բայց կարծում եմ իրենք հավակնորդներից մեկն են։ Չորրորդը, որ կարող է, եթե լավ աշխատի, բայց հիմա շատ ուշադիր են հետևում այդ տարբեր ձևերով մարդկանց գայթակղության նախկին դեպքերին, բայց Բարգավաճ Հայաստանը թեև իրենց մի քիչ, չգիտեմ, բայց էլի իրենք էլ հավակնությունն են եւ մի հատ կուսակցություն կար, որը Երևանի քաղաքապետի ընտրությունները որ ամեն եթերի կեսը հայհոյում է։ Այ իրենք էլ կարող է մոտ լինել, չզարմանաք։ Եվ որ անցողիկ չեմ մտածում եք իրանք կարող է դե փորձից եմ ասում, գիտեք, եթե Երևանի ընտրություններում, այսինքն եթե երևանցիների մի 7% կա, որ սիրում է հայհոյակ լսել, երևի հիմա էլ կուզենա լսել, մտածում եմ, չգիտեմ, կարող է սխալվում եմ, բայց վստահաբար այդ երկու ուժերը կլինեն մյուսների հետ կապված չեմ կարող ասել, այս 40 օրվա քարոզարշավն էլ շատ բան կարող է փոխել, շատ բան կարող է ցույց տալ, տեսնենք։ Պարոն Հակոբյան, դուք միշտ կարևորել եք, ինչքան կարդացել եմ, էլի, ներքաղաքական զարգացումները արտաքին քաղաքականության վրա, իհարկե շատ վճռորոշ է լինում նաև արտաքին քաղաքական զարգացումները ներքին քաղաքականության վրա, բայց այս դեպքում դուք որ դետալն եք կարևորել օրինակ այս ընտրություններին։ Իշխող ուժը խոսում է խաղաղության մասին, ընդդիմությունը առնվազն հստակ չի իր գաղափարի տեսլականների մոտեցել է, բայց ինչ որ լղոզված կետեր կան, ինչ որ գործիչներ կան, որ էլի պատերազմից են խոսում, բայց չեն սաստվում, կամ չգիտեմ։ Հիմա հետաքրքիր է դուք ինչ ակնկալիք ունեք, ինչ եք պատկերացնում, էլի, իշխող ուժը ինչ տրամաբանության է գալի, ընդդիմությունը ինչ տրամաբանությամբ եւ որն է ռիսկը այս դեպքում։ Գիտեք, քաղաքականությունը հանրային տրամադրությունների արդյունք է եւ եթե Փաշինյանն ու իր թիմը Հայաստանում շրջած չլինեին ու հասկացած չլինեին, որ խաղաղության օրակարգը աշխատող օրակարգ է, իրենք դրա մեջ չէին մտնի։ Այսինքն իրենք ինչ են արել, իրենք գյուղ առ գյուղ ման են եկել խմբերով, կասկած չունեմ։ Առանց այս բաների այն նկարող բաների մարդկանց հետ խոսացել են ու մարդիկ երկնքից իջել են ու ասել են հերիք է, էլի մենք խաղաղություն ենք ուզում եւ դրա վրա իրենք օրակարգ են բերել խաղաղության հարցը եւ ընդդիմությունը ուշացումով հասկացավ, որ եթե իրենք այդ դաշտ չմտնեն, իրենք պարտված են, որտեվ ոսկեպարող Արցախ մի քիչ բան է, էլի դա ոչ միայն արկածախնդրություն է հիմա, այլ դա նաև շատ բան ծիծաղելի է անցալում, հասկանում եք, երբ որ ադրբեջանական բանակը նստած է քո սուվերեն տարածքում, հասկանում եք, այսինքն ուրեմն խաղաղության օրակարգը ինքը թելադրող օրակարգ է, եւ ընդդիմությունը բավականին մոտեցել է, իրանք էլ են ասում խաղաղություն, ուղղակի մի հատ բառ են դնում ավել, ուժեղ խաղաղություն, արժանապատիվ խաղաղություն, այս բառերը օգտագործում են, բայց բոլորն են հասկացել, որ այս պայմաններում սա չարյաց փոքրագույնն է։ Բայց անկեղծությանը հավատում եք, պարոն Հակոբյան։ Օրինակ, որ եթե գան իշխանության, կանեն այդպես, օրինակ։ Ես հավատում եմ, չէ, ես կարծում եմ, որ ով էլ որ գա իշխանության շարունակելու է այն կետից, ինչ որ Նիկոլ Փաշինյանը թողել է։ Իսկ դրանում կասկած չունեմ։
Եվ ես շատ կցանկանայի, որ ընդդիմադիր մեր ուժերը հստակ հայտարարեն, որ իրենք իշխանության գալու դեպքում շարունակելու են բանակցությունները այն կետից, որ թողում է Հայաստանի գործող իշխանությունը, որովհետև դա կարևոր ուղերձ կլինի այն ընտրողներին, ովքեր չեն ուզում իրենց ձայնը տալ իշխանություններին, ովքեր հասկանում են, որ Հայաստանը խոցելի վիճակում է, ովքեր ուզում են խաղաղություն եւ ուզում են ձայն տալ ընդդիմադիր որևէ ուժի։ Ես կարծում եմ, այս հարցում իրենք պետք է ճիշտ որոշում կայացնեն։ Այլապես հայտարարել, որ էսա գանք, էլի Ռուսաստանի օգնությամբ մենք պետք է մեր հողերը ազատագրենք նման բաներ, դա ուղղակի կարող է պատերազմի նոր դուռ բացել եւ Ադրբեջանի համար դառնալ պատերազմ սկսելու նոր առիթ, հա, եւ այստեղ շատ վտանգավոր մենք կետի վրա ենք։ Եվ մի վտանգավոր բան ենք մենք արել, սա արել է Հայաստանի իշխանությունը, սրա մասին ես շատ եմ խոսում եւ ուզում եմ ձեր եթերում ասել, գիտեք, շատ վտանգավոր է, երբ որ դու ներքաղաքական գործընթացը կապում ես երկկողմ հարաբերությունների հետ։ Ես համարում եմ դիվանագիտական սխալ, ուրեմն Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի վերջնական ստորագրումը Հայաստանի սահմանադրական փոփոխությունների հետ, որովհետև եթե սահմանադրական փոփոխությունները չանցնեն, օրինակ, դա մեծ վտանգ կա այդտեղ։ Բայց մենք ուրիշ հարց էլ տամ էլի, ես դրա հետ կապված, օրինակ չեն կարող ասել, որ այդ երկու կողմերից էլ ակնկալում են, որ դա կանի գործողը, օրինակ ընդդիմությունը չի անի, չեն հավատում։ Իհարկե, եւ այդ իմաստով թող իշխանությունները չնեղվեն, այսօր ես բազմաթիվ անգամ դա գրել եմ եւ դա բացարձակապես վիրավորական էլ չէ։ Ես ձեզ ասեմ, Հայաստանի բնակչության մի մեծ հատված ուզում է Նիկոլ Փաշինյանը ընտրվի, Արևմուտքը, Միացյալ Նահանգներն ու Եվրոպան ուզում է, որ Նիկոլ Փաշինյանը ընտրվի իր թիմը, Ադրբեջանն ուզում է, որ Նիկոլ Փաշինյանը գա իշխանության, եւ Թուրքիան ուզում է Նիկոլ Փաշինյանը գա իշխանության։ Եվ ներսում եւ դրսում Նիկոլ Փաշինյանի աջակցությունը բավականին մեծ է։ Մի հատ այս հարցի հետ կապված հարց։ Օրինակ ապրիլի սկիզբին, երբ որ Փաշինյանը Մոսկվայում էր, այնտեղ նախագահ Վլադիմիր Պուտինը դիմեց վարչապետին եւ խնդրեց, եթե չեմ սխալվում, այսպես դա ձեր որոշումն է, մենք չենք միջամտնում, բայց կցանկանայինք, որ նրանք առնվազն կարողանային մասնակցել այս ներքաղաքական process-ին։ Գուշակելու մակարդակով եթե նայենք, խոսքը այդ ընթացքում ուժեղ Հայաստանի ու Սամվել Կարապետյանի մասին է։ Ինչ էր ուզում ասած լիներ Ռուսաստանի նախագահը։ Արդյոք ուղղակի միջամտում է, թե ինչ որ մեսեջը է, թե ինչ է սա, պարոն Հակոբյան։ Դե, եթե ասեմ ուղղակի միջամտություն է, այդ դեպքում ինձ մեկը կհակաճառի, եթե դուք չհակաճառեք, կասի դե գիտեք ինչ կա, որոշ ժամանակ առաջ էլ Հայաստան էր եկել JD Vance-ը եւ ակնհայտ աջակցեց Նիկոլ Փաշինյանին, չէ։ Հա, իհարկե դա աջակցություն էր, բայց փափուկ աջակցություն էր, այսինքն դա կոշտ միջամտություն չէր։ Հիմա ես գիտեմ նաեւ ռուսները ինչ ձևով են նաեւ կոշտ միջամտում, բայց մենք ուրիշ բանի մասին ենք էլ խոսում։ Այո, ակնհայտ է, որ Ռուսաստանը կցանկանար, որպեսզի խորհրդարանում լիներ մի ուժ, որը լիներ պրոռուսական, եւ դրա մեջ ամոթ չկա, այն իմաստով, որ այդ մարդիկ իրենց համարում են պրոռուսական ուժ։ Դրա մեջ մեսեջը դա էր, ըստ էս։ Հա, կարծում եմ, հա։ Եվ նաեւ գիտեք ինչ կա, ինձ թվում է, որ ամենամեծ ներկայացվածությունը լինի։ Դե հա, ինչու ոչ, որովհետեւ ես կարծում եմ, որ հանրային տրամադրություններին Ռուսաստանը տեղակ է Հայաստանում, գիտի, որ ուրեմն Ռուսաստանը հանրային մակարդակում եմ սա ասում, պար ժողովրդի շրջանում իր ամենացածր կետի վրա է, երբ որ ժողովրդի մեջ կա մեծ հիասթափություն, ես չեմ ուզում օգտագործել ատելություն բառը ռուսների նկատմամբ։ Ամեն դեպքում հայերը ռուսներին չեն ատում, բայց կա խորը վիրավորվածություն, որ դուք մեզ մենակ թողեցիք։ Եվ այդ ֆոնին ռուսները հասկանում են, որ դժվար է ռուսամետ գործիչը ընտրությունների ճանապարհով գա իշխանության, բայց իհարկե իրենք կցանկանան, Ռուսաստանը կցանկանա, որպեսզի խորհրդարանում, այսինքն ունենա բավական ինչու ոչ միայն մեկ, գուցե 1-2 ընդդիմադիր ուժ, որը նաև
բան կանի Ռուսաստանի, ու շահերը չասեմ, չեմ ուզում էլի այդպես վիրավորանք թողեն չի, բայց արտահայտել նաև Ռուսաստանի ինչ որտեղ ցանկությունները։ Պարոն Հակոբյան, այդ խոսակցության ժամանակ մի հատ էլ նոր դետալ եղավ վարչապետի եւ Պուտինի խոսակցության ժամանակ խոսվեց Ղարաբաղի մասին, բայց տեքստը լղոզված էր, արձագանքներն էլ։ Ըստ ձեզ Ղարաբաղի հարցը փակված է, նաև վարչապետն է ասում, թե հələ ինքը վերքա, որ երկար ժամանակ է անհանգստացնելու կամ որը կլինի փակված համարելը ըստ ձեզ։ Դե անկեղծորեն ես չեմ հավատում, որ մեկ օրում այդ ձևով իր տոհմիկ հայրենիքը տները թողնելուց հետո առաջիկայում հնարավոր է վերադարձ Արցախ։ Եթե սա ենք համարում փակված է, այո, ես համարում եմ, որ փակված է։ Բայց պատմության մեջ շատ դեպքեր են եղել, երբ որ այսինքն այնպիսի շրջադարձեր են եղել, որ անհավատալի։ Հիմա նույնչափ անհավատալի էր, չէ՞ որ Ղարաբաղը դատարկվեց, ով կարող է մտածել։ Բայց գործընթացները տանում են դրան։ Առաջիկա տարիների համար ես այլ տարբերակ չեմ։ Նկատի ունեմ շահարկումներից այն կողմ կանցնի գործընթացի գործողությունների։ Չեմ կարծում։ Ինչ պիտի լինի, այսինքն դուք ո՞նց եք պատկերացնում եք, որ Արցախի մեր հայրենակիցները պետք է վերադառնան Արցախ, ու որ Արցախ պետք է վերադառնան, որտեղ արդեն գրված է Խանքենդի, որտեղ տների մեծ մասը ավերված է, որտեղ եկեղեցիները ամեն օր ավերվում են, որտեղ հայկական ոչինչ չի լինելու։ Այդ Արցախը մենք դեռ հնարավորություն ունեինք 2020-ի պարտությունից հետո հնարավորություն։ Հիմա ես դա չեմ պատկերացնում։ Եվ գիտեք, այդտեղ նաև առիթից օգտվելով ուզում եմ մի ավելի վտանգավոր բանի մասին խոսել։ Գիտեք, եթե մենք համաձայնվենք, որ Արցախայությունը վերադառնում է ու Ադրբեջանն էլ համաձայնվի, դրա դիմաց մեր առաջ դնելու են ադրբեջանցիների վերադարձ։ Եվ սա շատ վտանգավոր է, գիտեք ինչու։ Որովհետև եթե լինի նման պայմանավորվածություն, ես վստահ եմ, որ հայերը չեն վերադառնալ, իսկ ադրբեջանցիները գալու են։ Էնպես որ այդտեղ էլ պետք է շատ լուրջ հաշվարկ կատարել։ Ես դեմ չեմ, որ Արցախայությունը վերադառնա իր տներ, բայց այնպես չլինի, որ մենք Արցախ ասենք, ինչպես արևմտյան Հայաստան ենք միշտ ասել։ Հետո պայմանավորվածություն լինի օրինակ տեսականորեն։ Հետո մենք չուզենանք գնանք, բոլորս ուզենանք Երևանի կենտրոնում ապրել կամ շատ ավելի լավ տեղ Փարիզում կամ Լոսում, հա։ Ու հետո ադրբեջանցիներն ասեն, դե պայմանորեն դուք չեկաք, մենք գալիս ենք։ Այստեղ ես լուրջ լրջագույն վտանգներ եմ տեսնում եւ պետք է շատ երկար մտածել այս մասին։ Պարոն Հակոբյան, մի երկու հարցեր ենթակառուցվածքներին վերաբերող, օրինակ վարչապետի այցից հետո անմիջապես հրապարակվեց Տալսին Օվերչուկի հարցազրույցը, որտեղ բավականին խիստ տոն կար մեր հանդեպ, ու ինքը դժգոհում էր։ Նախ հայտարարեց, որ ռուսական կողմը ընդառաջել է հայկական խնդրանքին եւ կվերանորոգի Ախուրյանի եւ Երասխի հատվածները։ Նախ հավատում եք, որ այդ բավականին արագ իրականացվի այդ process-ը։ Կախում ունի քաղաքական կամքից եւ իրադարձությունների ընթացքից։ Գիտեք, ես միշտ հավատացել եմ բանակցություններին եւ դիվանագիտական լուծումներին։ Միշտ բանակցելու եւ դիվանագիտական լուծումների տեղ կա, եւ հենց դա է դիվանագիտությունը, գիտեք, որ դու միշտ պոզիտիվ բաների վրա ես կանգառում։ Գիտեք, իմ եւ ձեր միջև կամ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կամ Հայաստանի եւ Թուրքիայի միջև կամ երկու երկրների միջև կարող է լինել 100 հատ կոնֆլիկտային կետ։ Բայց դիվանագիտությունը գիտեք որն է։ Երբ որ կողմերը կարողանում են այդ 100 կոնֆլիկտային կետերը ի գիտություն ընդունելով գտնել մի կետ, որ իրենց միացնում է, ու այդ կետի վրա աշխատել, ու այդ կետի շուրջ երկրորդ կետը գտնել, երրորդ կետը, այդ դա է դիվանագիտությունը։ Իհարկե, ուղղակի այստեղ գլխավոր շահառուն ասեմ, միջնորդ ասեմ, process-ի, որ այդքան էլ արագ չընթանա, ինքը ունի հնարավորություն առնվազն չխթանելու արագությունը, լավ իհարկե ունի, եւ ես թրիպն էլ ես համարել եմ, անկեղծորեն ասած, վատ տարբերակներից ամենալավը, որտեվ մենք ինչ էինք անելու, որտեվ մենք թրիպի մասին ենք հիմա, չէ՞ խոսում ըստ էության, երկաթուղու, կամ ռուսներն էին մնալու, սա մի տարբերակ, ինչպես թվում է ՊՍ կողմությամբ, կամ թուրքերն ու ադրբեջանցիներն էին գրավելու, ինչպես սպառնում էին,
կամ ամերիկացիներին պիտի ըստ էության անցներ եւ անցնում է, սա ես համարում եմ վատագույն լուծումներից լավագույնը, չարյաց փոքրագույնը։ Շատ կուզենայի, որ այդ հատվածը ուղղակի Հայաստանի ամբողջական ինքնիշխան վերահսկողության տակ լիներ, այդ տոկոսներ բան չլինեն, երկրորդ կողմ չլինեն, բայց դե հավանաբար մենք չենք կարողացել դա անել եւ համաձայնվել ենք այդ տարբերակին, ամերիկացիների այդ տարբերակին։ Հիմա մենք դեռ վստահ չենք, որ ամերիկացիները այդ ծրագիրն իրականացնելու են, որովհետև տեսնում ենք ինչ է կատարվում։ Ամեն օր Թրամփը մի նոր հայտարարություն անում, Իրանում ինչ է կատարում, բայց հուսանք, որ դա իրականություն կդառնա, եւ ես հավատում եմ, որ կարող է լինել ռուս-ամերիկյան կոնստրուկտիվ համագործակցություն։ Ես հավատում եմ դրան։ Հա, այսինքն մտածում եք Հավատում եմ, որ երկխոսություն կա բոլոր այո, դեպքերում։ հավատում եմ, որ հնարավոր է, որ այս պրոյեկտի մեջ նաև ինչ որ ձևով ներգրավվի Ռուսաստանը եւ կառուցողական մի բան լինի, որը հնարավորություն տա կողմերին բոլորն էլ այս process-ից օգտվել, որտեղ եթե դա չլինի, կողմերից մեկը ականահարելու է այս գործընթացը։ Մի հատ ուղղակի մի դետալ ասեմ։ Տեսեք, թրիփը անցնելու է Արաքս գետի երկայնքով, չէ՞, պարզ է, որ երկաթուղին մենակ այդ կողմով է գնալու։ Հիմա այդ ուրեմն Արաքսի հենց ափին կանգնած են ռուս խաղաղապահները, ռուս սահմանապահները հայերի հետ միասին։ Հիմա այդ սահմանապահները մնալու են, թե չեն մնալու։ Մենք այդ հարցը ոնց ենք լուծելու։ Մենք ոնց ենք հիմա դուք կարող եք ասել, դե գիտեք ինչ կա, ռուսները հեռացան բանից, Զվարթնոցից, հեռացան հայ-իրանական այդ կետից, բայց կարող է այդտեղից ուզում եմ ասել, որ միշտ պետք է բանակցությունների մեջ կոնստրուկտիվիզմի բանը թողնել։ Դե վարչապետը անդադ ասում է, որ մենք բոլոր կողմերին առաջարկում ենք, իրանական կողմին էլ ենք առաջարկել, որ նպաստավոր է, էլի մեջը ռիսկ մի տեսեք։ Շատ կարևոր է, որ կողմերը, երկրները ընկալեն, որ սա իրենց դեմ չէ, եւ կարող են իրենք են մաս դառնալ այդ պրոյեկտի։ Եվ թրիփը իրականություն կդառնա եւ շահավետ կլինի նաեւ առաջին հերթին Հայաստանի համար, եթե դրա մեջ լինի դրական ներգրավվածություն հնարավոր բոլոր խաղացողներից։ Հավատանք դրան։ Վերջի երկու հարցը, պարոն Հակոբյան, 3 տեղեր ունեցել, այսինքն մի քանի օր առաջ տեղեր ունեցել հայ-թուրքական հանձնաժողովի համատեղ նիստը սահմանային ենթակառուցվածքների եւ խոսվել էր Գյումրի Կարս երկաթուղու արագ վերագործարկման մասին։ Այստեղ մի հատ նուրբ բան ասեմ, էլի, միշտ խոսվում է, որ Ադրբեջանն ազդում է հայ-թուրքական process-ի վրա։ Հույս կարող ենք ունենալ, որ ինչ որ պահի դա կանջատվի։ Ոչ։ Հույս չենք կարող ունենալ, որովհետեւ ուրեմն Ադրբեջանը իրավամբ պատանդի կարգավիճակում է պահում հայ-թուրքական գործընթացը, թուրքերը ասում են, որ իհարկե ես կասկած չունեմ, որ եթե թուրքերը ցանկանային կարող էին ադրբեջանցիներին համոզել, բայց հավանաբար իրենք էլ չեն ուզում շուտ այս process-ը լինի, դրա համար կապում են Ադրբեջանի ցանկությունների հետ, ես կասկած չունեմ, որ այդ process-ը տեղից իրականում կշարժվի, երբ որ Հայաստանում անցկացվի սահմանադրական փոփոխությունների հանրաքվե, անկախության հռչակագրին հղումը կհանվի, դրանից հետո հույս ունենանք, որ Ադրբեջանն ու Թուրքիան նոր նախապայմաններ առաջ չեն քաշի, որովհետև այդքան էլ դες միանշանակ չի, որ հենց որ այդ ամենը շնորհվեց հաջորդ օրը թուրքերն ու ադրբեջանցիները բացելու են սահմանները, որովհետև նաև գիտեք ես ինչ եմ տեսնում, հիմա նայեք, դրական բան կա, որ այո, որ լրագրողներն են գնում գալիս Հայաստան-Ադրբեջան, այս միջկառավարական հանձնաժողովի նիստերն են տեղի ունենում, այդ ամեն ինչը շատ կարևոր է, բայց Ադրբեջանը միջև հիմա դեռևս չի օգտվում եւ չի ուզում օգտվել Ադրբեջանից Նախիջևան Հայաստանի տարածքով ինչ որ մի հատ սիմվոլիկ գոնե 3 բեռնատար տեղափոխելու համար։ Միշտեր կարող էին, չէ՞։ Օրինակ ի՞նչ դրա մասին օրինակ խոսվեց, երբ որ վրացական կողմը թանկացրել էր, երբ որ ադրբեջանական մամուլում ծորենի եւ տարանցման հետ կապված հրապարակումներ եղան, պարոն Հակոբյան։ Դժգոհություն։ Գիտեք ինչու եմ սա ասում, որտեղ այդ քայլերը խաղաղության պատուհանը միշտ բաց են պահում։ Շատ կարևոր է։ Ժամանակի հարց չի, ես չեք կարծում, որ ժամանակի։ Դե չէ այդքան էլի, դե այդքան այս խաղաղությունը, որ այդքան անդադ ասում են, չէ, շատ փխրուն է։ Իհարկե շատ փխրուն է։ Եվ այսպիսի բաները, այսպիսի քայլերը
կարող են կրկնում եմ այս փխրուն վիճակը մի քիչ ավելի ամրացնել։ Դրա համար եմ ասում, որ ցանկալի կլիներ, որ 92 թվականին դեպ այդպիսի մի հատ դեպք ա եղել, երբ որ ուրեմն Ադրբեջանը Հայաստանի գազը փակել էր, մենք գազ չունեինք եւ ուրեմն Ադրբեջանից գազներ Նախիջևան գնում էր Հայաստանի տարածքով։ Դե բնական որ այնտեղից չէր գալիս, ստեղից էլ չէր գնում։ Եվ Ադրբեջանը եղել է պահ, որ գազը բացել է, ու մենք էլ թողել ենք, որ գազը գնա Նախիջևան։ Հիմա ի՞նչն է խանգարում, որ օրինակ ասենք Ղազախից Իջևանով 3 հատ բեռնատար գնա, ասենք Նախիջևան, ի՞նչն է խանգարում։ Դա կարևոր քայլ կլինի, ես կարծում եմ, որտեղ եկեք վերադառնանք իրոք, էլի հողի վրա վերադառնանք։ Մենք այս պայմաններում այլընտրանք չունենք, քան հաշտվել այս պարտադրված խաղաղության հետ, որը կրկնում եմ շատ փխրուն վիճակում է։ Իսկ դուք հավատում եք խաղաղությանը, պարոն Հակոբյան։ Ես միշտ եմ հավատում խաղաղությանը, որովհետև ամեն դեպքում խաղաղությունն է բոլորիս վերջնանպատակը եւ չկա աշխարհում պետություն եւ ժողովուրդ, որը չուզենա խաղաղություն։ Բոլորն են ուզում խաղաղություն։ Ես իդեպ ձեզ ասեմ, խաղաղություն մենք ուզում ենք նաեւ ոչ մի թիզական ժամանակ, բայց պատրաստ չէինք խաղաղության համար գին վճարել։ Դրա համար այս գինը վճարեցինք։ Հիմա ամեն ինչ կորցրել ենք եւ գոնե այս չարյած, այս փոքրագույնով գոնե կարողանանք Հայաստանի Հանրապետությունը պահենք, որտեղ միշտ պետք է մտածել, որ վատից վատը լինում է։ Դրա համար լավ նոտա ասեք, պարոն Հակոբյան։ Ինչպես։ Մի հատ լավ նոտա ասեք, լավ նոտայով դրական նոտա։ Դե դրական նոտան այն է, որ մենք բոլորս ապրում ենք Հայաստանում, ստեղծում ենք Հայաստանում, գործ ենք անում Հայաստանում, փորձում ենք բերք ու բարիք ենք ստեղծում եւ Հայաստանում ապրելը եւ աշխատելը դրանից աստվածային բան ես չեմ տեսնում։ Կենաց չենք ասում մենք։ Մենք ապրում եւ աշխատում ենք այս երկրում։ Սա արդեն իսկ չեմ ուզում ասել, էլի որ սա մեծ նվեր է մեր պետությանը, չէ, բայց երբ որ հաշվի ենք առնում, որ աշխարհում 10 միլիոն հայ կա եւ միայն 2.5 միլիոնն է այստեղ ապրում, այ դա պետք է նաեւ գնահատենք, որ Հայաստանում ապրելը, արարելը, երեխա ունենալը, հող մշակելը, գերանდი քաշելը, օղի վաճառելը, ֆուտբոլ խաղալը, այդ արդեն իսկ լավ բան է եւ կյանք շարունակվում է։ Պարոն Հակոբյան, մենք մեր հաղորդումը եզրափակում ենք 10 բլից հարցով, կարճ պատասխաններ։ Այսօր որ թեման եք համարում ամենաթերագնահատվածը Հայաստանում։ Բարդ հարց եք տալիս, թերագնահատվածը ասեմ խաղաղությունը չէ, որովհետև չեմ կարող այդ հարցին պատասխանել։ Դժվար հարց է։ Ինչն է պակասում մեր լրագրությանը հիմա, պարոն Հակոբյան, որպես երկար։ Պրոֆեսիոնալիզմը իհարկե, փաստերը, հաշվի չառնելը, լուրը, մեկնաբանությունը, կարծիքը իրար խառնելը, ուրեմն միկրոֆոն վերցնելը եւ հարցակվելը, չի կարելի նման բաներ անել։ Դու ընդհանրապես հասարակության եւ իշխանության ընդդիմության միջև գործիք ես, որը դա անում ես։ Շատ բան է պակասում, կրթվածությունը, կրթությունը, եւ ընդհանրապես կրթությունը ոչ միայն լրագրությանն է պակասում, քաղաքական գործիչներին է պակասում, իշխանություններին է պակասում, ընդդիմությանն է պակասում։ Ձեր ձևավորման վրա ով կամ ինչն է ամենաշատը ազդել։ Տարբեր ազդեցությունների տակ եմ ես եղել։ Իմ վրա ազդել է Դիեգո Մարադոնան, Վիլյամ Սարոյանը, շատ բաներ են իմ վրա ազդել, շատ բաներ են ազդել, մեկ բան չի ազդել։ Եվ ինչը։ Դե ես կասեի Ղարաբաղի հարցը օրինակ։ Իհարկե, դա շատ է ազդել իհարկե, իմ մտածողության վրա, իմ ձևավորման վրա դա շատ է ազդել այո։ Մեդիան Հայաստանում ավելի անկախ է, թե ավելի բևեռացված, պարոն Հակոբյան։ Մեդիան Հայաստանում միշտ է եղել բևեռացված, բայց հիմա շատ ավելի բևեռացված է, որովհետև հիմա այդ բևեռացմանը ավելացել է նաև աշխարհքաղաքական ընտրությունը, երբ որ մեդիաները ոչ միայն իշխանություն, ընդդիմություն այս բաների մեջ են բաժանված, այլ նաև Արևմուտք եւ Ռուսաստան բանի մեջ են, այսինքն մի քանի մակարդակներում են բևեռացված, շատ բևեռացված է, ինչը լավ չէ։ Ընտրությունները այսօր արտացոլում են իրական տրամադրությունները։ Այո։ Տարածաշրջանում կարմիր գծեր ունենք մենք իրականում տարածաշրջանում։ Դե այսօրվա կարմիր գծերը
այն կետերն են, որտեղ կանգնած է հայկական բանակը։ Իշխանությունը սովորում է իր սխալներից։ Բոլորն են սովորում իրենց սխալներից, բայց իշխանությունների վարքագծում ինձ սարսափելի նյարդայնացնում է մեկ բան, դա այն է, երբ որ ներքաղաքական խոսույթը երբեմն օգտագործում են նաև արտաքին քաղաքականության մեջ բառապաշարի իմաստով։ Ես կարծում եմ, որ մեր դիվանագետներն ու պետական գործիչները ամեն անգամ որևէ տեղ գնալուց նայեն իրենց երկրի չափերին, քարտեզի վրա, իրենց բյուջեի չափին, ինչ ունեն չունեն ու բանակցությունների ժամանակ իրենց չափը ճանաչեն, կլինի դա Մոսկվան, Վաշինգտոնը, Բրյուսելը կամ այլ խոշոր կենտրոնների մայրաքաղաքներ։ Քաղաքական էլիտան փոխվել է, թե նույնն է մնացել, պարոն Հակոբյան։ Միշտ է փոխվում քաղաքական էլիտան։ Հիմա շատ ավելի է փոխվել, որովհետև պատերազմը նրանց ուրեմն օթերից իջեցրել է գետնին, իրենք միֆազրծվել են, բայց ցավոք սկսել են նոր միֆեր հորինել, ինչը շատ վատ է։ Դաշնակիցներ կան, թե միայն շահեր են։ Այդ երկուսը իրար հետ են լինում։ Շահն ու դաշնակիցը նույնն են, բայց չկան հավերժ դաշնակիցներ։ Այդպիսի բան չի լինում։ Հավերժ դաշնակից չի լինում։ Դա շատ վտանգավոր մոլորություն է, որի զոհն ենք վերջին 300 տարվա ընթացքում։ Մեկ նախադասություն առանց ֆիլտրի ուղերձ ժողովրդին, պարոն Հակոբյան։ Աշխատեք երեկվանից ավելի շատ, ման եկեք Հայաստանում, տեսեք ինչքան լավ երկիր է, հիշեք, որ մենք բախտավոր ժողովուրդ ենք, որովհետև ունենք պետություն եւ պետականություն, որտեղ աշխարհում կա 6000 ազգ ու ազգություն, բայց նրանցից միայն 200 երջանիկներն են, որ ունեն անկախ պետություն եւ դրանցից մեկը մենք ենք, ճիշտ է, փոքր պետություն, բայց ունենք։ Սա ինձ համար չափազանց կարևոր եմ համարում։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան։ Այսօր մեր հյուրն էր լրագրող Անի կենտրոնի հիմնադիր եւ ղեկավար Թաթուլ Հակոբյանը։